Շնորհակալ եք մասնակցության համար, նախարար Վարդան Արամյանն այժմ կներկայացնի ֆինանսների նախարարության վերջին 1 տարվա գործունեության արդյունքները, որից հետո կանցնենք հարց ու պատասխան համաձայնագրին։ Շնորհակալություն, նախ ողջունում եմ բոլորիդ, հարգելի գործընկերներ։ Իհարկե, մենք այս օրերի ընթացքում մտածում ենք մեր թիմով, ինչպես կարողանանք ավելի մատչելի ձեզ ներկայացնենք եւ նաեւ մեր հանրությանը ներկայացնենք մեր հաշվետվությունը, որովհետև ի տարբերություն այլ նախարարությունների, այլ ճյուղային նախարարությունների, ֆինանսների նախարարության գործառույթը մի փոքր ավելի, այսպես ասած, չի առնչվում անմիջապես սպառողի կամ տնտեսվարողի հետ, բայց շատ ֆունդամենտալ գործ է իրականացնում ֆինանսների նախարարությունը։ Դրա համար մենք ձեզ համար պատրաստել ենք սխեմատիկ պատկեր, որպեսզի մենք կարողանանք այդ սխեմատիկ պատկերով շարժվելով հաշվետու լինենք հանրությանը եւ նաեւ պատկերավոր եւ հասկանալի փորձենք ներկայացնենք այն պրոֆեսիոնալ աշխատանքը, որը մենք իրականացնում ենք եւ իրականացրել ենք վերջի տարվա ընթացքում։ Ձեզ մոտ կա նմանատիպ սխեմատիկ պատկեր, հարգելի գործընկերներ, խնդրում եմ դուք հետևեք։ Մի քանի կարևորագույն բաներ մենք տպել ենք եւ ձեզ բաժանել ենք։ Սա ըստ էության այն հիմնական երկու հենասյունային գործառնություններն են, որ ֆինանսների նախարարությունը իրականացնում։ Առաջինը դա մակրոմիջավայրում հարկաբյուջետային քաղաքականությունն է, դուք տեսնում եք այս ձախ ուղղությամբ, որովհետև մի քանի անգամ ձեզ այս շփումներում հանրության առաջ հաշվետվություն ներկայացնելուց ես նշել եմ, որ բյուջեն կամ ասենք բյուջեի ընդհանուր շրջանակը դա զուտ հոսքերի աղյուսակ չէ, դա նաև տնտեսության կառավարման կարևորագույն գործիք է։ Հետևաբար շատ կարևոր է, թե մենք ինչպիսի բյուջետային շրջանակ ենք նախագծում, ինչպիսի բյուջե ենք իրականացնում եւ ինչպիսի միջնաժամկետ ծախսերի ծրագիր ենք իրականացնում։ Այս մասով ես ուզում եմ ձեզ հաշվետվություն ներկայացնել մեկ տարվա ձեռքբերումները։ Մի քանի անգամ ձեզ նաեւ ասել ենք, որ 2 տարի անընդմեջ մենք գտնվել ենք ճգնաժամային իրավիճակում 14-15 թվականներին, բնականաբար դա մեզ համար արժեցել է բարձր պարտք, պարտքի ցուցանիշը բարձրացել է շուրջ 13%-ային կետով։ Իհարկե, միջազգային կառույցները արձագանքել են մեր այն քաղաքականությանը, որը որ այդ պարտքի բարձրացումից հետո մենք նախագծել ենք եւ իրականացնում ենք 2017 թվականին եւ 2018-20 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագրում եւ մասնավորապես իրականում որպես ընդհանուր շարունակենք այդ վարքագիծը, այսինքն երկի ռազմավարություն չունենանք, բնականաբար արձագանքը եւ միջազգային կառույցների կողմից եւ օտարերկրյա ներդրողների կողմից նկատի ունեմ մեր պետական պարտատոմսերում ներդրողների կողմից կլիներ բացասական։ Բայց մենք ունենք լավ տենդենսներ եւ Moody's-ը եւ Fitch-ը գնահատել են, որ հարկաբյուջետային քաղաքականությունը, որը նախագծվել եւ իրականացվում է 2017 թվականին, խելամիտ է, ճիշտ է իրականացվում ըստ ուղղությունների, այդ մասին է նաեւ խոսել արժույթի միջազգային հիմնադրամը եւ մենք կարող ենք արդյունքները արձանագրել, որ նույնիսկ պարտքի այդ 13%-ային կետի աճի պայմաններում ոչ Fitch-ը, ոչ Moody's-ը չի փոխել ոչ հեռանկարը Հայաստանի Հանրապետության, այսինքն ռեյտինգի մասին է վերաբերվում եւ ընդհանրապես ռեյտինգների փոփոխություն չենք ունեցել։ Մենք ունենք այսօրվա դրությամբ կայուն հեռանկարով ռեյտինգ եւ ռեյտինգները պահպանվել են նույնը։ Եթե իրականում մեր հարկաբյուջետային քաղաքականությունը չլիներ խելամիտ, ես ձեզ վստահեցնում եմ, հարգելի գործընկերներ, որ գոնե ռեյտինգավորող ընկերությունները դրոշակ կբարձրացնեն եւ առնվազն հեռանկարի փոփոխություն կանեն կայունից դեպի բացասական, ինչը մեր դեպքում չի գրանցվել։ Երկրորդ կարևորագույն ցուցիչը, որ կարևոր է, որ նաեւ գրանտական է տալի մեր վարած հարկաբյուջետային քաղաքականության մասին 2017 եւ 2018-20 թվականների նախագծի վերաբերյալ, դա միջազգային ներդրողների, ես նորից եմ ուզում ասեմ, մեր պարտատոմսերում ներդրողների, որովհետև չխառնեք դրանք այն ներդրողներին, որը ուղղակի ներդրումներ են կատարում Հայաստանի Հանրապետությունում, մեր պարտատոմսերում, միջազգային կապիտալի շուկայում մեր պարտատոմսերում ներդրումներ կատարող տնտեսվարող սուբյեկտների ընկալումը մեր քաղաքականության նկատմամբ եւս դրական է։ Որտեղից ենք մենք այդ ազդակները ստանում։ Ես խնդրում եմ ձեր ձեռքի տակ կա այս գրաֆիկը։ Կարմիր եւ կապույտ գծերով դրանք մեր արտարժութային պարտատոմսերի եկամտաբերություններն են։
Դուք տեսնում եք, որ մինչև 2016 թվականի ապրիլ ամիսները մենք ունեցել ենք տոկոսադրույքների աճի միտում, բայց դրանից հետո մենք պերմանենտ ունեցել ենք նվազում եւ ակնհայտ է, որ ներդրողները շատ լավ են հաշվում իրենց գումարները, եթե իրականում օտարերկրյա ներդրողները մեր պարտատոմսերում ներդրում կատարող տնտեսվարող սուբյեկտ հարկաբյուջետային քաղաքականությունը ճիշտ չի նախագծվում, սխալ ուղղությամբ է գնում, տեսնենք այս տոկոսադրույքներում եւ որպես ընդունված կանոն, եթե այդպես պետք է ականատես լինենք ոչ թե նույնիսկ պարտքի բարձրացման պայմաններում, ոչ թե այսպիսի նվազող միջում, այլ ինչ որ մի կետից պետք է տոկոսադրույքները պտտվեին դեպի վերև, որը որ կարձանագրեր ռիսկի գործոնը։ Իդեպ մենք որպեսզի քննադատություններ չհնչի նաև որ սա կարող է պայմանավորված լինի համաշխարհային տնտեսության գլոբալ միտումներով, մենք նաև ձեզ համար տվել ենք համապատական աղյուսակը, համապատական տոկոսադրույքների վարկագիծը, կարմիրը դա ԱՄՆ Ամերիկայի Միացյալ Նահանգների այն պարտատոմսերն են, որոնք որ մարվում են 2020 թվականին, դուք ունեք նաև մինչև 25 թվական մարվող պարտատոմսերը, դուք այստեղ կարող եք տեսնել, որ այնուամենայնիվ, եթե համեմատական նայենք, կարմիր գիծը ուղիղ է մնացել, իսկ կապույտը շարունակել է իջնել։ Ես ձեզ նաև զեկուցեմ, որ եռամսյակը 1 մենք մեր ներդրողների հետ աշխատանք ենք տանում եւ անընդհատ նոր երևույթների եւ մեր հարկաբյուջետային քաղաքականության ուղղությունների եւ զարգացումների վերաբերյալ տեղեկատվություն ենք ներկայացնում։ Եվ ես նորից եմ ուզում կրկնել նույն միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, որը որ հանձնվեց հանրության դատին, եթե միջազգային ներդրողները այդտեղ տեսնեին ռիսկեր, որ հարկաբյուջետային քաղաքականության նախագծումը եւ իրականացումը ոչ խելամիտ է, բնականաբար մենք պետք է ունենայինք տոկոսադրույքների աճի վարկագիծ, ինչը որ չենք ունեցել։ Հաջորդը ես կցանկանամ ձեզ ներկայացնեմ, շարժվենք ըստ այդ աղյուսակի ներքին պարտքը, ինչ ենք ունեցել։ Իդեպ այստեղ մենք նշել ենք նաև փոքր մի մաս ֆիսկալ բուֆերների կառուցում, սա եւս կարեւոր է եւ վարկանշող կազմակերպությունները եւ արժույթի միջազգային հիմնադրամը նախանշել է, որ տարվա արդյունքում մենք համապատասխան պահուստներ ձևավորեցինք եւ 2017 թվականը ավելի սահուն ենք մուտք ունեցել։ Մասնավորապես, երբ որ ներկայացնում էինք բյուջեն 2017 թվականի նախագիծը ազգային ժողով, մենք ակնկալում էինք, գնահատում էինք, որ տարվա վերջին 72 միլիարդի կարգի մենք ունենանք ընդհանուր միջոցներ, այսի նկատի ունեմ պետական բյուջեն, մենք ունեցել ենք շուրջ 97 միլիարդի միջոցներ, որը որ այն բարձիկն է, որը մեզ թույլ է տալի հարկաբյուջետային քաղաքականությունը եւ մեր ծախսերը ընդհանրապես սահուն իրագործենք առանց որևիցե ապարքների կուտակումների, առանց որևիցե խնդիրների։ Այս տարի տարվա վերջ ամենայն հավանականությամբ մենք այդպիսի բարձիկ եւս կունենանք։ Սրանք կարեւոր են ընդհանրապես հարկաբյուջետային քաղաքականության տեսանկյունից, որպեսզի եւ միջազգային կառույցները եւ վարկանշող կազմակերպությունները դրական գնահատականներ հնչեցնեն մեր վարած քաղաքականության վերաբերյալ։ Հաջորդը դա ներքին պարտքի շուկան է։ Սա եւս կարեւոր է մակրոտեսական առումով։ Ես նորից ուզում եմ հնչեմ, եթե հնչեցնեմ, հարգելի գործընկերներ, այս կարևորագույն հենասյունը, որը կոչվում է հարկաբյուջետային քաղաքականությունը մակրո միջավայրով, կարևոր է, որպեսզի մենք մակրոտեսական իրավիճակը կայուն պահենք, որտեղ դա ես մի քանի անգամ կրկնել եմ որպես ոսկյա կանոն, դա այն նվազագույն պայմանն է, որ ապահովելու է կայուն երկարաժամկետ տնտեսական աճ։ Ընդունված կանոն է, եթե դու ունես անկայուն մակրոտեսական քաղաքականություն եւ երկու կարևորագույն գործոնները դրամավարկային քաղաքականությունը եւ հարկաբյուջետային քաղաքականությունը ոչ խելամիտ են լինում, դա իրականում հակազդում է ներդրումներին, դա իրականում բերում է տնտեսական ակտիվության նվազման, դա բերում է սպառողների ավելի պահպանողական վարկագծին։ Դրա համար որպես կարևորագույն կանոն, որպես ոսկյա կանոն, մենք պետք է բյուջեն նախագծելիս կամ միջնաժամկետ ծախսերի ծրագիրը նախագծելիս ամենակարևոր թեզը պետք է միշտ մեր գլխում ունենանք, դա հարկաբյուջետային քաղաքականության խելամիտ իրագործումն է, որպեսզի ապահովի մակրոտեսական կայունություն։ Պարտքի շուկան ինչով է կարևոր մեզ համար։ Իհարկե գիտեք, որ ներքին պարտքի թողարկման միջոցով մի մասով մենք հարթում ենք մեր ծախսերը, բայց ներքին պարտքի շուկան շատ կարևոր է, որովհետև դա այն ուղենիշային գներն է սահմանում, որի շրջանակներում եւ որի
շուրջ գործիքակազմը ձևավորում է։ Օրինակ բանկերը, երբ որ երկարաժամկետ վարկեր են տրամադրում, իհարկե որպես այդպիսի բենչմարքներ կամ ուղենիշներ, նրանք վերցնում են պետական պարտատոմսերի գնանշումները։ Եվ ընդունված կանոն է, օրինակ մենք այս տարի մեկ կարևորագույն քայլ արեցինք, մենք թողարկեցինք առաջին անգամ 30 տարվա տարանոց պարտատոմսեր, որը իդեպ աննախադեպ էր, որովհետև նախկին խորհրդային միության երկրներում որևիցե մեկը չունի 30 տարանոց թղթեր շրջանառության մեջ, ընդ որում դա կատարեցինք մենք շատ հաջողված, առանց տոկսադրույքների բարձրացումով, եւ դա կարեւոր է, որպեսզի այն գործիքակազմը, որը ֆինանսական շուկաներում ձևավորվում է, այսօրվա դրությամբ մենք ունենք ամենաերկար վարկերը, դրանք հիպոթեկային վարկերն են 20 տարանոցից չի գերազանցում։ Ես վստահ եմ, որ այս գործիքը հնարավորություն կտա, որպեսզի ավելի երկար ժամկետներով գործիքներ ներդրվեն ֆինանսական շուկաներում։ Եվ դա է նպատակը, որ կառավարությունը գնում է ավելի երկար պարտքի թողարկման, իհարկե, եթե կարողանում է դա կատարել։ Մեր դեպքում դա հաջողվել է։ Երկրորդ կարևորագույն մասը մենք պարտքի կառավարման ոլորտում էական ձեռքբերումներ ունեցանք այն առումով, որ գործառնական ծախսերը պարտքի շուկայի մասնակիցների համար էապես նվազեցրեցինք։ Ես հիմա քիչ հետո ցույց տամ նաև գրաֆիկական տեսքով դա ինչ է նշանակում։ Բայց մի քանի գործողություններ նշեմ, ինչ արեցինք։ Կենտրոնական բանկի հետ միասին եւ OMX Nasdaq բորսայի հետ միասին համատեղ ծրագիր մենք ունենք, որպեսզի ավելի խորացնենք պարտքի շուկան եւ գործառնական ծախսերը տնտեսվարողների մոտ նվազեցնենք։ Նախ առաջնային տեղաբաշխումները մենք կենտրոնական բանկի հարթակից տեղափոխեցինք բորսա։ Սա հնարավորություն է տալու, որպեսզի գործառնական ծախսերը նույն առաջնային դիլերների մոտ նվազեցվի։ Երկրորդ պահանջ ներկայացրեցինք, որ գործակները կընկվեն T+N ժամանակահատվածի համար կամ այդ սկզբունքով։ Ինչ է դա նշանակում, պարզ մարդկային լեզվով ասած, դա նշանակում է, որ եթե միջայր մասնակիցները, այսինքն արժեթղթերի շուկայի մասնակիցները, որոնք որ առաջնային տեղաբաշխումներին պետք է մասնակցեին, նրանք պարտավորված էին ինչ-որ մի գումար դեպոնացնել, հետո նոր գային մասնակցեն, անկախ նրանից նրանք գործարք կունենային, թե գործարք չունենային, սա տրանզակցիոն ծախսեր էր։ Մենք իրականում այս սկզբունքներից հրաժարվեցինք եւ մասնակիցները բնականաբար այլ հավասար պայմաններում այդ գումարը չպետք է դեպոնացնեն, սա նաև հանգեցնում է տոկսադրույքների նվազման, որովհետև յուրաքանչյուր ծախս մասնակիցները գցում են տոկսադրույքների վրա։ Մենք նաև ձեզ հաշվետու եղանք եւ հանրությանը հաշվետու եղանք, իհարկե ԱՊՀ տարածաշրջանում մենք առաջինն էինք, որ այդ հարթակը դրեցինք, էլեկտրոնային հարթակ դրեցինք, որտեղ որ ֆիզիկական անձիկ կարող են on-line համակարգի միջոցով ձեռք բերեն խնայողական պարտատոմսեր։ Ասեմ ավելին, նույնիսկ մի փոքր գնացինք ավելի խորացման այս գործիքի, ոչ միայն խնայողական պարտատոմսեր կարող են ֆիզիկական անձիկ այդ հարթակի միջոցով ձեռք բերեն, այլ կարող են նաև շուկայական պարտատոմսեր ձեռք բերեն միջին կշռված տոկոսադրույքով։ Սա եւս կարծում եմ մեծ ձեռքբերում է եւ ԱՊՀ տարածաշրջանում մենք կարծես թե լիդերներից մեկն ենք այս գործիքակազմի ներդրման մասով։ Արդյունքը ինչ ենք ունեցել մենք, հարգելի գործընկերներ։ Դուք այստեղ տեսնում եք ներքևը դրված է ըստ ժամկետայնության պարտատոմսերը, հա, 1 տարանոց, այստեղ եկամտաբերություններն են։ 1 տարանոց, 3 տարանոց, 5 տարանոց, 10 տարանոց, 20 եւ 30 դուք տեսնում եք, ես քիչ առաջ նաեւ ասացի, 30 տարանոց պարտատոմսերը մենք որ չունենք, մենք թողարկեցինք գրեթե նույն գնով, ինչ որ 20 տարանոց պարտատոմսերը եւ սա կարծում եմ մեծ ձեռքբերում է։ Բայց ուշադրություն դարձրեք նաեւ այս կորերի հերվածությանը, որը որ ըստ տարիների է դասակարգված 2014 թվականից հետո հիշում եք այն ճգնաժամային իրավիճակը, երբ որ ստեղծվեց եւ տոկսադրույքների սկսեց բարձրացում կատարել մեր շուկայում, մենք ունեցել ենք արդեն 2015 թվականին բավականին բարձր տոկոսադրույքներ, հետո 16-17 թվականին եւ ընդ որում կտրուկ անկումը նկատվել է 2016 թվականի սեպտեմբերից հետո։ Եվ 2017-ին դուք տեսնում եք արդեն այս կապույտ կիսն է, մենք ունենք 15-ի համեմատ էական տոկոսադրույքների նվազում։ Իհարկե այդ չեն կարող ասել, որ սա բացառապես նաև այդ գործարքային ծախսերի նվազման արդյունքն է, որովհետև նաև շուկայի կոնյունկտուրան մեծ դերակատարություն ունի, բայց մեր կողմից կատարված գործողությունները, որը որ մենք իրականացրեցինք կենտրոնական բանկի եւ OMX Nasdaq-ի հետ միասին, հանգեցրել է այսպիսի արդյունքի։ Մենք այսօր կարողանում ենք
պարտքը թողարկել ներքին շուկայում շուրջ 3,5%-ային կետով միջինով 3,5%-ային կետով ավելի ցածր, քան նախորդ տարի, իսկ 2015-ի համեմատ դա շուրջ 4-ից 5%-ային կետ է տարբերությունը։ Մյուս մասով հարկային քաղաքականության մասով երկու գլոբալ բանի բաժանենք հարկային քաղաքականությունը ինչեր ենք ունեցել, առաջինը միջազգային մեր համագործակցությունն է, եւ այստեղ ես կարևորում եմ մեր այն նախաձեռնությունը, որի արդյունքում մենք հունիսին ստորագրեցինք գլոբալ ֆորումի բազմաբոլորտ գործիքը, դուք գիտեք, որ անդամակցեցինք մենք 2017 թվականին այս գործիքին, ինչ էր դա իրենից ներկայացնում։ Մենք այսօր ունենք կրկնակի հարկումը բացառող շուրջ 46 համաձայնագիր եւ 47-րդը ստորագրեցինք Իսրայելի հետ։ Այս գործիքի միջոցով, որը բազմակողմ գործիք է, սահմանվում են ընդհանուր խաղի կանոններ, եթե կլինեն տարակարծություններ միջազգային հարկման սկզբունքներում կամ կրկնակի հարկումը բացառող համաձայնագրերի շրջանակներում։ Սա կարևոր էր, հարգելի գործընկերներ, նաև ներդրումների տեսանկյունից, որովհետև ընդունված կանոն է, որ ներդրողները ավելի կոմֆորտնի են իրենց զգում, եթե տեսնում են, որ միջազգային հարկման սկզբունքները միատեսակ են կիրառվում այն երկրում, որտեղ որ նա պատրաստվում է ներդրում կատարել, եւ այն երկրում, որտեղ որ ինքը գտնվում է։ Այդ տեսանկյունից ես ձեզ նաև ասեմ, որ 46 երկրները, որոնց հետ մենք ունենք կրկնակի հարկումը բացառող համաձայնագրեր, բոլորն էլ անդամակցել են այս բազմաչափ գործիքին։ Հաջորդ կարևոր քայլը իհարկե մենք առաջիկա 5 տարիների ընթացքում շուրջ 5-ից 8 նոր համաձայնագրեր կունենանք կրկնակի հարկումը բացառող այդ միջազգային համաձայնագրերի համատեքստում, մենք արդեն մեկը ստորագրեցինք, պատրաստվում ենք երկուսն էլ ստորագրենք մինչև տարեվերջ Կիրգիզիայի եւ Ուզբեկստանի հետ, որը որ նախաստորագրված է, իսկ մինչև 2022 թիվը մենք կավելացնենք այս համաձայնագրերի թիվը շուրջ 8-ով։ Ներքին քաղաքականության մասով իհարկե վարչահարության մասով ես մի փոքր ձեռնպահ կլինեմ, իհարկե ֆինանսների նախարարությունը ՊԵԿ-ի հետ համատեղ բավականին մեծ աշխատանք է տարել, բայց իմ գործընկեր Վարդան Արամյանը իհարկե ձեզ կզեկուցի այդ մասով, թե մենք ինչ նորություններ ենք, ինչ բարեփոխումներ ենք իրականացրել, ուղղակի ես ձեզ ասեմ քաղաքականության մասով կարևորագույն ուղղություն դա մեր գույքահարկի ռեֆորմն էր, որի վրա բավականին խորը աշխատեցինք, ուսումնասիրել ենք տարբեր երկրների փորձը, այդ թվում նաև Լատինական Ամերիկայի, Արևելյան Եվրոպայի զարգացող երկրների փորձը։ Մենք պատրաստվում ենք եւ իհարկե ավարտել ենք արդեն այդ տնային աշխատանքը, ամենայն հավանականությամբ հիմա մենք քննարկումներ ենք անում հասարակության տարբեր շերտերի կառույցների հետ։ Մենք պատրաստվում ենք իրականացնել գույքահարկի ռեֆորմը երկու փուլով։ Առաջին փուլով, որը անվանել ենք պայմանական զրոյական փուլ, անշարժ գույքի գները մոտարկելու ենք շուկայական։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնեք, մոտարկելու ենք եւ ոչ թե նույնականացնելու ենք։ Երկրորդ փուլը, որը ավելի խորը գործողություններ է պահանջում, մենք գրեթե նույնականացնելու ենք անշարժ գույքի շուկայի գները, որից որ իհարկե հարկումները պահելու են։ Բայց կարևոր մոտեցում, որ 2018 թվականին, երբ որ մենք այդ օրենքի նախագիծը կառաջարկենք, մենք զորական փուլում տեստավորելու ենք մեր բարեփոխումները հիմնականում բարձրարժեք գույքի վրա, այսինքն ակնհայտ է, որ բարձրարժեք գույքի սեփականատերը սովորաբար տրամաբանական է, որ ունևոր խավն է լինելու, տարբեր այսպես ասած մակարդակներ ենք ֆիքսել 100 միլիոն դրամ, 120 միլիոն քննարկումների արդյունքում մենք կորոշենք որն է այն շեմը, որից բարձր գույքի վրա կկիրառենք նոր գույքահարկի ռեժիմը, իսկ հասարակական եւ արտադրական նշանակության գույքերի համար այդ տեստավորումը շուկայական գների մոտակման մասով տեստավորումը մենք կկատարենք միայն Երևան քաղաքի 3 գոտիներում, հետո կտեսնենք ինչպես է աշխատում այդ ռեֆորմը եւ աստիճանաբար կտարածենք ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Որն է գլխավոր մեխը։ Գլխավոր մեխը այն է, որ գույքահարկի ոլորտում մենք մի կողմից փորձելու ենք լուծենք պարապուրդում գտնվող
բոլոր այն գույքերի հարցը, որը բազմիցս վարչապետը ներկայացրել է, որոնք որ պոտենցիալ կարող են տնտեսական աճ ստեղծել, բայց այսօրվա պարապորտում են գտնվում եւ ցածր հարկի բեռի պատճառով ընդհանրապես ձեռնտու չի, որպեսզի դրա սեփականատերը կամ օտարի, կամ դա գործարկի եւ տնտեսական աճ ստեղծի, եւ դա մենք փորձելու ենք փուլ առ փուլ գնանք առաջ, տեստավորելով Երևան քաղաքը, հետո անմիջապես տարածելով, իսկ տնային տնտեսությունների մասով, ֆիզիկական անձանց մասով, ինչպես ես ասացի, նույն գործողությունը փուլ առ փուլ գնալու ենք սկզբում տեստավորելով նոր մոտեցումը բարձրարժեք գույքերի նկատմամբ եւ դրանց սեփականատերի նկատմամբ, հետո կամաց տարածելով, բայց կարևորագույն դրոշակը, որ մենք խնդիրը փորձում ենք լուծել բոլոր այս վարությունների արդյունքում, սոցիալական հանկարծ խնդիրներ չառաջացնելն է եւ այնպես չլինի, որ միջին խավը եւ ցածր եկամուտ ունեցող խավը առանց որևիցե խնդրի իրենց մոտ տեղի ունենա հարկային բեռի կտրուկ աճ։ Սա մենք մի քանի տեսանկյունից նայել ենք, որպեսզի դա տեղի չունենա եւ մենք կարողանանք հարկել իրականում այսպես ասած բարձրարժեք գույքերի սեփականատերերին։ Այսքանը հարկաբյուջետային քաղաքականությունը մակրոմիջավայրում, երկու խոսք ես կասեմ այս երկրորդ բլոկից պետական ֆինանսների կառավարման ոլորտում արդյունավետության բարձրացման մասով, որը որ այսպես ասած միկրո մակարդակն է։ Ընդունված կանոն է, հարգելի գործընկերներ, որ բյուջեին ծրագրավորումը եւ կատարումը որքան կա խելամիտ կանոնների վրա հիմնված այդպիսի ծրագրավորում եւ իրականացում, այնքան արդյունավետության ուղղությամբ գործիքակազմը ավելի ճիշտ է աշխատում։ Մենք մի քանի գործողություններ կատարեցինք։ Առաջինը ներդրեցինք հարկաբյուջետային նոր կանոններ անցած տարվա վերջին, դրանք 4-ն էին։ Գաղափարախոսությունը, ես ձեզ ասեմ, շատ չմտցնեմ տեխնիկական խնդիրների մեջ, գաղափարախոսությունը հետեւյալն է։ Առաջինը իհարկե հասկանում ենք, որ ժամանակը միշտ էլ պետք է արդյունավետ ծախսել, եւ եթե կա բյուրոկրատական թղթաբանություն, որը որ առաջ է բերում անհարկիցը ձգումներ, դա նաեւ ազդում է արդյունավետության վրա։ Հետևաբար կանոններ դրվեց, որ այն ծախսերը, որոնք որ պետք է եւ այն բյուջետ գումարները, որոնք որ պետք է բյուջետավորեն կոնկրետ նախարարությունների կողմից եւ նրանք են իրենք են հենց պատասխանատու իրենց իսկ սեփական այդ ծրագրերի համար, անիմաստ է, որպեսզի դա անընդհատ շրջանառվի կառավարության միջոցով եւ լինի կառավարության որոշումներ, որտեղ իրականում զուտ այսպես ասած պրոցեդուրալ գործընթացներն էին շատանում, որևիցե բան չէր փոխվում։ Գումարած դրան փոքրանում է նաեւ պատասխանատվության եւ հաշվետվողականության ինստիտուտը։ Մենք այստեղ փոփոխություն կատարեցինք, ասացինք, որ եթե որևիցե նախարարություն ունի սեփական ծրագիր եւ ինքն է պատասխանատու, իր մանդատի ներքո է գտնվում այդ ծրագրի իրագործումը, ինքն էլ հաստատում է այդ ծրագիրը, ինքն է դրա շրջանակներում բյուջետավորում է իրականացնում, հաշվետվություն է ներկայացնում կառավարություն եւ բնականաբար արդեն չպետք է այնպիսի գործընթաց լինի, որ գնա կառավարության որոշում դառնա եւ անհարկի ձգձգվի։ Սա այստեղ ժամանակի խնայողություն ենք ունենում եւ նաեւ ունենում ենք արդյունքների վրա հիմնված բյուջետավորում։ Երկրորդ կարևոր կանոնը դա գնումների գործընթացում խնայողությունների ձեռքբերումն էր։ Նախկինում այդպիսի կանոն չի եղել, մենք ներդրեցինք մեկ կանոն, որ եթե գնումների գործընթացի արդյունքում մենք ունենանք խնայողություններ, 70%-ը ավտոմատ կգա եւ կհամալրի պաուստային ֆոնդը, 30%-ը կմնա կոնկրետ ծախսող միավորի տնօրինության տակ, որովհետեւ 70%-ի բաշխումը պետք է կատարվի ընդհանուր սկզբունքներով, ինչ որ մնացած բյուջեի բաշխումը։ Բյուջեի կատարման մասով ինչ ձեռքբերումներ մենք ունեցանք այս տարիների ընթացքում։ Ամենակարևորը դա գնումների ոլորտն էր, որ մի քանի անգամ մենք այդ մասով զեկույց ներկայացրել ենք եւ ձեզ եւ հանրությանը։ Չեմ ուզում այստեղ երկար խոսել, բայց կարևոր մի քանի շեշտադրումներ կցանկանամ անեմ։ Առաջին լավ ձեռքբերումը դա գնումների մասին նոր օրենսդրությունն էր, որը որ նոր օրենքներ, որի բխող նաեւ իրավական ակտերը մենք ընդունեցինք։ Գիտեք, որ նոր օրենքը 4 հիմնական ոլորտ է, 4 հիմնական ուղղություն էր թիրախավորում։ Առաջինը գնումների գործընթացների բարձրացում, նախկին 7 գործընթացի փոխարեն այսօր ունենք մենք 4 գործընթաց, որը ավելի հասկանալի եւ ավելի պարզ է եւ ավելի այսպես ասած հաշտողական համակարգը ավելի լավ է աշխատում։ Երկրորդ ուղղությունը դա մրցակցության խթանումն է։ Դրեցին այնպիսի գործիքակազմ, որ արհեստական մրցակցություն չլինի։ Օրինակ այնպես չլինի, որ մի ընկերությունը երկու ընկերություն միասին դիմեն
ինչ-որ մի գնման գործընթացին, հետագայում այդ ընկերությունները նաև առանձին դիմեն եւ արհեստական մրցակցություն ստեղծելով իրենք էլ կարողանան այդ հայտը բավարարեն, սա բացառվեց։ Կոշտ պայմանավորվեց, որ այդպիսի փոխկապակցված անձինք եթե միաժամանակ միասին են մասնակցում, միասին են հայտ տալի, առանձին արդեն նրանք իրավունք չունեն հայտ ներկայացնել։ Դրվեց նաև հակակոռուպցիոն կոշտ մեխանիզմներ։ Գիտեք, որ նոր օրենքի պահանջը, որ եւ տնտեսվարող սուբյեկտներն են պարտավոր գնման հայտի հետ միասին ներկայացնել նաև իրենց որոշումների վրա ազդող բոլոր այն ֆիզիկական անձանց տվյալները, որոնք նաև կարող են փոխկապակցվածություն ունենալ որևիցե պետական ծառայողի հետ եւ նաև նույն պատասխանատվության ինստիտուտը դրվեց պետական ծառայողների համար։ Եթե կոնկրետ ֆինանսների նախարարությունը գնում է իրականացնում եւ եթե գնման ընթացքում մասնակցում է մի ընկերություն, որը կարող է փոխկապակցվածություն ունենալ, ասենք գնումների հանձնաժողովի որևէ անդամի հետ, գնումների հանձնաժողովի անդամը պարտավոր է դա բացահայտի եւ հայտարարի։ Մենք նաև գնումների ոլորտում էական գործընթաց ունեցանք թափանցիկության բարձրացման մասով, ներդրվեցին նաև էլեկտրոնային պլատֆորմներ, բարձրացվեց նաև շրջանակը պատվիրատուների, շուրջ 362 պատվիրատու եւս պահանջ ներկայացվեց, որպեսզի նրանք գնումները իրականացնեն էլեկտրոնային պլատֆորմի միջոցով։ Եվ բնականաբար գնումների իրականացում էլեկտրոնային հարթակում դժվարացնում է որևիցե, այսպես ասած, թաքնված կամ ոչ մրցակցային հայտերի ներկայացումը, բարձրացնում է նաև արդյունավետությունը։ Վերջի փոքր բլոկը ես կասեմ եւ սրանով կավարտեմ, հարգելի գործընկերներ, սա եւս կարեւոր է, դա պետական ֆինանսների կառավարման ոլորտում հաշվապահության, հանրային հաշվապահության ստանդարտների ներդրումն է։ Մենք արդեն 24 ծախսող միավորի պետական կառույցներում ներդրել ենք հաշվապահական ստանդարտները։ Ես որպեսզի մասնագիտական լեզվով չասեմ, ասեմ դա ինչ է տալի մեզ։ Տեսեք, մենք բյուջեում անընդհատ ծախսեր ենք դնում, ճանապարհ ենք վերանորոգում, դպրոց ենք վերանորոգում, բայց դրա վերջնական արժեքի գնահատումը մենք այսօր չունենք, որովհետև ճանապարհը մեկ այլ արժեք է, երբ որ ճանապարհը փոսերով է, եւ մեկ այլ արժեք է, երբ որ ես ծախս եմ անում եւ վերանորոգում եմ։ Եվ որպեսզի ես վաղը մյուս օրը կարողանամ խիստ բարձրացնեմ հաշվետվողականությունը, թափանցիկությունը եւ նպատակայնությունը, որը որ պետական ֆինանսների կառավարման մեր կարևորագույն գործառույթն է։ Հետևաբար պետք է անպայման ներդնենք հաշվապահական հաշվառման այդ ստանդարտները, որի արդյունքում յուրաքանչյուր ծախսող միավոր, օրինակ տրանսպորտի նախարարությունը ունենալու է իր հաշվեկշիռը։ Եվ իր հաշվեկշռում նաև արտացոլված է լինելու յուրաքանչյուր ճանապարհի արժեքը։ Եվ վաղ մյուս օրը, երբ որ մենք ճանապարհի վրա բյուջեով կհատկացնենք միջոցներ եւ կվերանորոգենք, բնականաբար դրա արտացոլանքը պետք է տեսնենք մենք նաև իրենց հաշվեկշիռներում։ Ասենք ինչ դարձավ դա։ Ինչքան էր դրա արժեքը, ենթադրենք արժեքը 1000 դրամ էր։ Հետո երբ որ ես ներդրում կատարեցի, հետագայում ինչ արժեք ստեղծվեց եւ ինչ բալանսային ձևով արտացոլվեց դա տվյալ նախարարության հաշվեկշռում։ Սա կարևոր է, որպեսզի մենք կարողանանք նաև ֆինանսական տեսանկյունից էապես բարձրացնենք հաշվետվողականությունը եւ արդյունավետությունը։ Ես այստեղ կանգ կառնեմ, իհարկե մեր կատարած գործերը բավականին շատ են, մենք հաշվետվությունը առանձին կներկայացնենք, բայց նաև նկատի ունեմ գրավոր, որպեսզի դուք նաև հետևեք, թե ինչ աշխատանքներ են կատարել։ Մենք բավականին շատ աշխատանք կատարել ենք նաև IT համակարգերի բարելավման մասով, թափանցիկության բարձրացման, ներդրել ենք նաև նոր էլեկտրոնային կայք, դուք տեղյակ եք դրա մասին, բայց այստեղ ես կանգ կառնեմ, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Իդեպ մեկ կարևոր բան Լուսինեն հնչեցնում է, ինձ հուշեց, խնդրում եմ նաև հաշվի առեք բոլոր այս գործողությունների համար նաև գնահատական տվել է ԱՄՆ պետդեպը, որը Հայաստանին նաև ֆիսկալ տեսանկյունից հաշվառել է նվազագույն թափանցիկության պահանջներին բավարարող երկրների շարքում։ Իհարկե այն ինչ որ ես ձեզ հիմա ասում եմ գնումների ոլորտում, ծրագրավորման ոլորտում, իրականացման ոլորտում, իդեպ ինտերակտիվ բյուջեում մենք մինչև տարվա վերջ ամենայն հավանականությամբ կամ 2018 թվականի սկզբից ինտերակտիվ կերպով մենք կդնենք նաև հարկերի եկամտային մասը, այսօր դուք տեսնում եք ծախսային մասը, որը որ կարող եք մտնել մեր վեբկայք եւ մինչև վերջի կոնտրակտը քլիկների միջոցով հասնեք, տեսնեք թե վերջնական գումարը
կոնտրակտը ում մոտ է կնքվել եւ ինչքան է ծախսվել տվյալ ծրագրի ներքո։ Բացի ծախսողական համակարգից մենք նաեւ պատրաստվում ենք մինչեւ տարավերջ եւ մյուս տարվա սկիզբ նաեւ մեկնարկել եկամտային մասը, որ դուք ամբողջական բյուջեն տեսնեք եւ մեր հանրությունը կարողանա on-line կերպով դատողություն անի, թե ինչպիսի տեսք ունի մեր բյուջեն։ Ձեզ նաեւ տեղեկացնեմ, պլանավորման մասով մեկ կարևոր գործառույթ եւս իրականացրել ենք եւ ամենայն հավանականությամբ մենք միջոցներ կհայթայթենք, որպեսզի դա իրագործենք, դա պլանավորման գործընթացի ավտոմատացումն է։ Ես դրա մասին քիչ խոսեցի, բայց մի քանի անգամ ձեզ ասել եմ ինչով է կարևոր գործընթացների ավտոմատացումը, որովհետեւ դա բարձրացնում է թափանցիկությունը, դա նվազեցնում է ռիսկերը եւ սխալի հավանականությունը։ Այստեղ ես կառնեմ, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Անցնենք հարց-պատասխանի, Արմենիա հեռուստաընկերություն, Լիլիթ Ասլանյան։ Եկամտաբերությունը որքան է կազմում եւ որքան է այժմ, եւ հաշվառելով պահանջարկի աճառաթը նախատեսվում է նոր թողարկում ձեռախաղում։ Երկրորդ հարցը նկատում եք Եվրոպա արտադրության։ Հաջորդ հարցը կրկնակի հարկումը բացառող այդ համաձայնագրերի մասին է, դուք ասացիք մինչև 2021 թվական 8 հատ եւ համաձայնագրի կտրում մի քանի երկրների մասով խոսեք ու նաեւ հիշեք Միացյալ Նահանգների մասով ինչ թվում է այժմ, որովհետեւ դեսպանն ասում է, որ գործող համաձայնագիրը լիովին բավարարում է երկու երկրների միջև առևտրային հարաբերությունների զարգացմանը եւ այլն։ Հիմա ես սպասում եմ ձեզանից հիմնավորում ըստեյության, թե ինչու է պետք նորը։ Արդյոք պատրաստ է այդպիսի հիմնավորում եւ եթե այո, երբ կարող ենք ստեղծել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն նախ առաջի հարցին կապված։ Տեսեք, մենք երկու թողարկում ենք իրականացրել, առաջինը 13 թվականի սեպտեմբերի, մյուսը 15 թվականի առաջին եղուցային, մարտի վերջին դեպքում չի առաջանում, մեկը եղել է 7 ամոց, մյուսը եղել է 10 ամոց պատասխանատվություն։ Առաջինը, որ մենք թողարկեցինք, սկզբնական թվարկման ժամանակ գնանշումը 6.25% էր եկամտաբերությունը։ Այսօր շուկայում գնանշումը շուրջ 2%-ային կետով ցածր է։ Գնանշումը, այսինքն առքովաճառքը, որ իրականացվում է 4.45-ից մինչև 4.50% է եկամտաբերությունը այդ թղթերի։ Ինչ վերաբերում է 10 տարանոց թղթերի համար, որը որ մենք թողարկել ենք 7.25%-ով, այսօր եւս շուրջ 2%-ային կետով այդ նույն թղթերի համար եկամտաբերությունը ավելի ցածր է։ Եվ սա է ես ուզում հատկանշել, որ տեսեք, սովորաբար պարտք տվողը լավ է հաշվարկում իր ռիսկերը եւ շատ ավելի հետեւողական է, թե պարտք վերցնողը ինչպիսի վարքագիծ է ունենում։ Եվ եթե մեր վարքագիծը լիներ այնպես, որ մենք ոչ խելամիտ ենք ծախսում գումարները կամ այսպես ասած տնտեսական քաղաքականության համատեքստում ոչ խելամիտ հարկաբյուջետային քաղաքականություն ենք ունենում, դա նշանակում է, որ սովորաբար ներդրողները կփորձեին ձերբազատվել մեր թղթերից եւ ոչ թե փոխարենը փորձեին ձգտեն։ Ասեմ ավելին, մեզ բազմաթիվ առաջարկներ են անում, որ մենք եւս հայտնվենք պարտքի շուկայում, որովհետեւ հետաքրքրությունը մեր թղթերի նկատմամբ բավականին մեծ է միջազգային կապիտալի շուկայում եւ դա ցույց է տալի եկամտաբերությունը, որ անդադ նվազող է։ Ընդ որում ես ձեզ ցույց տվեցի նաեւ միտումները, որ Միացյալ Նահանգների նմանատիպ թղթերի համեմատ մեզ մոտ եկամտաբերությունը ավելի նվազել է, գրավչությունը բարձրանում է։ Կունենանք մենք նոր թվարկում թե չէ, մեր միջնաժամկետ ծախսերի ծրագրով մենք այդպեսին չենք դրել, որտեղ այդպիսի պահանջ չունենք։ Ասեմ ավելին, սովորաբար մեր պարտքի կառավարման ռազմավարության կարևորագույն հենասյուներից մեկը այն է, որ մենք գրավիտացիոն ուժը, այդ պարտք վերցնելը կամաց արտաքինից տեղափոխենք դեպի ներքին շուկա։ Ինչու՞։ Մի քանի պատճառներով բացատրված, որովհետև ներքին պարտքի, եթե դու ունակ ես թողարկես ներքին պարտք ու ներքին արժույթով, առաջինը դու արտարժույթի վերիվարումներից կախված չես։ Երկրորդը, այդ գումարները շրջանառվում են քո ներքին տնտեսությունում, որովհետև ռեզիդենտների միջև է դա լինում։ Երրորդը, աշխարհում որևիցե մի խնդիր կամ պարտքային ճգնաժամ ունեցող երկիր չեք տեսնի, որ դա եղել է ի հաշիվ ներքին պարտքի։ Դրա համար երկրները, եթե կարողանում են մեծացնել ներքին պարտքը, եւ դրա համար ես հատուկ շեշտադրում կատարեցի, թե մենք
ինչպիսի ձեռքբերումներ ունենք ներքին պարտքի շուկայում, իհարկե եթե կարողանում են, նրանք հիմնականում շեշտադրումը կատարում են ներքին պարտքի վրա։ Դրա համար մեր միջնաժամկետ ծախսերի ծրագրով դրված է հենց այդ նորմը, որ ավելի մեծ շեշտադրում մենք կատարենք ներքին պարտքի վրա։ Ինչ վերաբերում է կրկնակի հարկումը բացառող համաձայնագրերի մասով, մենք իհարկե որտեղից ենք վերցնում ազդակները, թե որ երկրի հետ է պետք կրկնակի հարկումը բացառող համաձայնագրեր կնքել։ Այն երկրների հետ, որոնց հետ մենք ունենք առևտրային հարաբերություններ, օրինակ նույն Կիրգիզիայի եւ Ուզբեկստանի հետ կապված կան տնտեսվարողներ, որոնք ցանկանում են մեծացնել իրենց մասնակցությունը Ուզբեկստանի տնտեսությունում, եւ մենք ստանում ենք այդ ազդակները, հենց դրա հիման վրա էլ որոշում է կայացում, թե որ երկրների հետ մենք պետք է կրկնակի հարկումը բացառող համաձայնագրեր կնքենք։ Ես արդեն նշեցի, այս տարի եւս երկուսի հետ մենք նախաստորագրած արդեն ունենք երկուսի հետ մենք մինչեւ տարեվերջ կփորձենք ավարտենք, եթե չստացվի մինչեւ 2018-ի առաջի կիսամյակը մենք դա կավարտենք։ Միացյալ Նահանգների հետ կապված մի քանի անգամ ես նշել եմ։ Տեսեք, մեր գործընկերների հետ մենք այդտեղ ունենք տարակարծություն։ Առաջի տարակարծությունը, թե արդյոք ձեր նշած այդ համաձայնագիրը իրավաչափի եւ այսօր կարող են մեր տնտեսվարողները առաջնորդվել դրանով։ Մենք ճիշտն ասած այդ կարծիքը չենք կիսում մեր գործընկերների, որ այսօր գործում է խորհրդային ժամանակներին կնքված այդ կրկնակի հարկումը բացառող համաձայնագիրը երկու պարզ պատճառով։ Առաջինը եւ ամենակարևորը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը չի հանդիսանում իրավահաջորդ, հետեւաբար այն իրավունքներն ու պարտավորությունները, որոնք որ խորհրդային միության համար էին նախատեսված որպես այդպեսին, չի կարող փոխանցվել Հայաստանի Հանրապետությանը, եւ սա նաեւ միջազգային իրավունքի մասնագետներն են պնդում եւ փաստում։ Երկրորդը, այդ համաձայնագիրը կնքվել է 70-ական թվականներին։ 70-ական թվականներից այս տոն միջազգային հարկման սկզբունքներում էական փոփոխություններ է կատարվել։ Այն ինչ որ ես ձեզ զեկուցեցի, որ գլոբալ ֆորումի բազմաբոլորտ գործիքին մենք անդամակցել ենք, մեկ նպատակ ունի, ինչպես ես որ ասացի, որ միջազգային հարկման սկզբունքներից կամ այդ բոլոր միտումներից տենդենսներից մենք հետ չմնանք, որովհետև այդ շրջանակային համաձայնագիրը ՏԶԿ-ն OECD-ն անընդհատ այդ մշակում են, մենք պետք է այդ գլոբալ միտումներին համահունչ շարժվենք առանց։ Չի կարող լինել, եթե մեր կրկնակի հարկումը բացառող համաձայնագրերը սկզբունքային առումով չեն համապատասխանում դրան, դա նաև դժվարություններ կամ խնդիրներ առաջացնում տնտեսվարողների համար։ Ձեզ բերեմ օրինակ Չինաստանը, հենց նույն Ֆրանսիայում Չինաստանի ներկայացուցիչը, որով եւս Չինաստանը անդամակցեց այս բազմաբոլոր գործիքին, նշեց, որ իր 101 համաձայնագրերից առնվազն, եթե չեմ սխալվում, 44-ը պետք է վերանայվի, որպեսզի համադրելի լինի ընդհանուր այդ հարկման սկզբունքներին։ Դրա համար, եթե մենք վերցնենք համեմատական կատարենք 76 թվականի այդ հարկման սկզբունքները կիրառելի են այսօր, ես չեմ կարծում, որ դա կիրառելի է։ Մյուս խնդիրը մենք ունենք այս խնդիրը մեր օրակարգում, այո, ունենք եւ ունենալու ենք, որովհետեւ մենք կարծում ենք, որ հարկման համակարգերը եւ ընդհանուր սկզբունքները շատ կարեւոր են տնտեսվարողների համար, որպեսզի նրանք որոշում կայացնեն, թե առևտրային հարաբերությունների մեջ մտնեն, թե ներդրումներ կատարեն մի երկրից մյուս երկիրը։ Եթե չկան այսպիսի կանոններ, ձեզ բերեմ օրինակ, հնարավոր է, որ շահույթը հարկվի երկու երկրներում էլ, եթե չկա նմանատիպ համաձայնագիր։ Դրա համար օրինակ մենք մեկ դեպք ունեցանք, դա կոնտուր գլոբալի դեպքն էր, երբ որ ընկերությունը հայաստանյան շուկա մուտք գործեց Լյուքսեմբուրգյան իր մասնաճյուղի կամ իր դուստր ընկերության միջոցով, որովհետև Լյուքսեմբուրգի հետ մենք ունենք կրկնակի հարկումը բացառող համաձայնագիր, շատ բարձ բան։ Մենք իհարկե պատրաստվում ենք ամսի 29-ին Դավիթ Անանյանը իմ տեղակալը այս հարցով եւս խորհրդակցություններ է իրականացնելու տնտեսվարողների հետ, որպեսզի մենք ավելի խորը ուսումնասիրենք, որոնք են այն խնդիրները, որ ներկայացնենք նաև ամերիկյան մեր գործընկերներին։ Կարծում եմ, որ ապագայում մենք այս հարցով դեռևս մեծ անելիքներ ունենք ամերիկյան գործընկերներին համոզելու եւ ներկայացնելու այն փաստարկները, որի շրջանակներում այո պետք է ունենան կրկնակի հարկումը բացառող համաձայնագիր Միացյալ Նահանգների հետ։ Սպուտնիկ սեպտեմբերին վարչապետարան Կարապետյանը հանգամանալից հանրականները ներկայացրեց կոակների օպտիմալացման, դրանց որոշակի մասի պատման վերաբերյալ ցուցանիշներ կան, այդ ամենի արդյունքում ինչ ֆինանսական հնարավորություններ են ունեցել։
Շատ լավ։ Առաջինի մասով ցուցանիշները, տեսեք, երկու տեսակի, եթե դուք ձեզ հետաքրում է եկամտաբերությունը, ես այն գրաֆիկը, որը ձեզ ներկայացրեցի, այստեղ հենց այդ եկամտաբերություններն են, որը որ ներքին պարտքի իրավիճակը բնութագրող ցուցանիշներից մեկն է։ Ներքին պարտքի բնութագրող մի ցուցանիշ, եթե ծավալային առումով է ձեզ հետաքրում, մենք ունենք շուրջ 523 միլիարդի, եթե հիշողությունը չի դավաճանում, ծավալով ներքին պարտ թողարկած։ Դրա միջին ժամկետայնությունը, այսինքն կյանքի տևողությունը 8 տարուց բարձր է։ Իսկ տենդենսների մասով, եթե մենք նայենք, սովորաբար մեր վերջի 5 տարիների ընթացքում ներքին պարտքի այդ միջին ժամկետայնությունը անդադար աճող է եղել։ Իսկ պարտքի ռազմավարությամբ մեր նշաձողը այն է, որ մեր միջին ժամկետայնությունն է պարտքի, այսինքն ներքին պարտքը մենք թողարկենք այնպես եւ կառուցվածքը այնպես պահենք, որ 8-ից 10 տարանոց այդ ժամանակահատվածում գտնվի, որովհետեւ որքան կարողանում ես դա երկար պարտ թողարկվել, բնականաբար դա նաև փաստում է առաջինը, որ տնտեսվարող սուբյեկտները վստահում են կառավարությանը իր վարած քաղաքականության մասով, երկրորդը դա նշանակում է, որ քո ներքին պարտքի շուկան խորն է եւ աշխատունակ է, ի համեմատ նաև այլ երկրների, որոնք որ չեն կարողանում պարտ թողարկել 10 կամ 20 տարանոց։ Հիմնականում իրենց հիմնական մասը կենտրոնացված է կարճաժամկետ պարտատոմսերի վրա։ Կարճաժամկետը ինչով է վտանգավոր, որովհետև կարճաժամկետ պարտավորությունը դու կարող ես լիկվիդայնության խնդիր ունենալ։ Երկարաժամկետը քեզ ավելի մեծ ճկունություն է տալի։ Երկրորդ հարցը պողակների հետ կապված, իհարկե իմ ձեռքի տակ չկա, բայց տեսեք, ես ֆինանսների նախարարության մասով ձեզ հիմա կզեկուցեմ, սա համընդհանուր գործընթաց է, որը անընդհատ շարունակական է լինել, եւ դա միայն 2017 թվականին չէ, դա շարունակվել է եւ 18 թվականին, եւ 19 թվականին, դա համընդհանուր մեր ռեֆորմի կարևորագույն հանգույցներից մեկն է։ Գաղափարախոսությունը ոչ թե կոնկրետ պողակ փակելն է կամ ծիկ փակելն է, գաղափարախոսությունը որպեսզի կրկնվող կամ ոչ արդյունավետ գործառույթները մենք վերացնենք եւ պարտադիր չի, որ օրինակ այնց այդ պողակը փակելով հենց մենք պետք է մտածենք, խոսենք, որ ինչքան խնայություն ունի, որովհետեւ կարեւոր է, որ այդ գումարը մենք ավելի նպատակային ծախսենք այլ ուղղություններով։ Ֆինանսների նախարարության մասով ես հնչեցնեմ թվերը, տեսեք, մենք եթե 2016-ը վերցնենք եւ 2017 եւ 18 թվականները, իհարկե 17-18 թվականներից մեր ենթակայության տակ եկան եւ գնումների աջակցման կենտրոնը, որը լուծարվեց, հիմա այդ գործառույթը մասամբ կատարում է ֆինանսների նախարարության աշխատակազմի միջոցով, որովհետեւ մենք նաեւ քարտուղարության դեր ենք կատարում այն անկախ մարմնի, որը որ գնումների բողոքարկման այսպես խորհուրդն է հիմա։ Գվիկը գների այդ վերանայման պողակը եւս մենք վերափոխեցինք, այնտեղ աշխատում են շուրջ 46 հոգի մարդ, այսօր աշխատում է 15 հոգի։ Եվ այն գործառույթները, որ այդ ժամանակին անում էին 46 հոգի, մենք նույն գործառույթները իրականացնում ենք 15 հոգով, որովհետև դրա փոխարեն մենք որոշակի էլեկտրոնային պլատֆորմներ ներդրեցինք եւ էլեկտրոնային համակարգեր ներդրեցինք, որ փոխանակ մարդը դա պետք է իրականացնի, որովհետև քիչ արդյունավետ է, եթե նույն, ասենք, հսկողական միջոցները անում են մարդը, որտեղ միշտ սխալվելու հավանականություն կա։ Դրա փոխարեն եթե էլեկտրոնային համակարգն է անում, բարձրանում է արդյունավետությունը։ Մենք նաև մեր ուսումնական կենտրոնը վերաիմաստավորեցինք, իհարկե փակեցինք, որովհետև կարծում ենք, որ ուսումնական կենտրոնը այնտեղ աշխատում էր, եթե հիշողությունս չի դավաճանում, շուրջ 30 հոգի մարդեր աշխատում, բայց ուղղակի իրանց հիմնական գործառույթը կայանում էր նրանում, որ նրանք պլատֆորմն էին, այսինքն հարթակն էին ապահովում, որպեսզի կարող իրականացվեր վերապատրաստում։ Այսօր մենք ունենք բավականին շատ պետական ուսումնական կենտրոններ, ինստիտուտներ, համալսարաններ, որոնք հենց այդ նույն հարթակը կարող են իրականացնել եւ մենք համագործակցում ենք նրանց հետ։ Այստեղ մենք ունեցել ենք խնայողություն շուրջ 100 միլիոն դրամ։ Կൂട്ടակային մեր խոսքը ֆինանսների նախարարության ուսումնական կենտրոնն է։ Մենք նաև վերաիմաստավորեցինք եւ հրաժարվեցինք էկոնոմիկական ամսագրի համացած ծառայություններից, որովհետեւ նույն ծառայությունները մենք հիմա իրականացնում ենք մեր վեբկայքի միջոցով, որովհետեւ վեբկայքի վրա ներդրում կատարեցինք, դա մեր ուժերով հիմնականում իրականացրեցինք, մի քանի անգամ ես ասել եմ, եւ նույն այն գործառույթները, որը որ հանրության հետ փոխադարձ կապը ապահովում էր էկոնոմիկայի ամսագրին, մենք կարող ենք իրականացնել մեր վեբկայքի միջոցով։ Արդյունքում կոնկրետ ֆինանսների նախարարության մասով մենք շուրջ ունեցել ենք մարդկային ռեսուրսների շուրջ 70 հոգի կրճատում, ֆինանսական առումով դա արժեցել է 299 միլիոն դրամ։
ֆինանսների նախարարության մասով։ Մնացած ոլորտային պուրակների, որովհետև ամեն մեկը յուրաքանչյուր ոլորտային նախարարություն ինքն է պատասխանատու իր ծրագրերի եւ գործառույթների համար, միտեղ ինքը կրճատում է, միտեղ հիմնավորում է, որ այլ գործառույթ է պետք իրականացնել, ես կարծում եմ ճիշտ կլինի, որ այն մեկը իրենց մասով հաշվետվությունը ներկայացնի։ Ֆինանսների նախարարության մասով դա 299 միլիոն դրամ է։ Ազատություն ռադիոկայան հաջորդը։ Պարոն նախարար, վարչապետը նշել է, որ մեր տարվա ընթացքում պետք է 850 միլիոնի ներդրում լինի։ Կարծես թե դրա կեսին դեռ չենք հասել, մինչև տարվա վերջ ընդամենը 3 ամիս է մնացել, ինչ է նախատեսվում այս առումով արդյոք կարելի է ներդրումները թե չէ։ Եվ դարձյալ ներդրումների հետ կապված ներդրումների մեջ ներառվել է, ճիշտ եմ, արդյոք որ ներդրումների մեջ ներառվել է նաև համայնքային եւ բյուջետային ծախսերը եւ ինչու է դա արվել, արդյոք դա կարող է ներդրում համարվել։ Եվ երկրորդ հարցը 0.2%-ով հակեցինք անցած տարին, այս տարի ինչ է նախատեսվում, ինչ է ակնկալվում, եթե հաշվի առնենք նաև, որ օրինակ այս տարվա օգոստոսը նախորդ տարվա համար բավական մեծ տնտեսական տարբերություն կա ակտիվության, այսինքն անկումը գրանցվել նախորդ տարվա օգոստոսի համար, միտումները այդպես անկումային են եւ ինչ ցուցանիշներով մենք տարին կհայտնենք։ Շատ լավ։ Առաջինը ներդրումների մասով, անկեղծ ասած ներդրումների համար մասնավոր հատվածի պատասխանատու է մեր ներդրումների եւ տնտեսական զարգացման նախարարությունը, ես վստահում եմ մեր գործընկերների սպասումներին, նրանց կարծիքով հասանելի է այդ ցուցանիշը, նաև հաշվետվությամբ ներկայացրեցին, որ այսօրվա դրությամբ 832 միլիոնից գրեթե մոտ, եթե չնշողությունս չի դավաճանում, շուրջ 400 միլիոնը արդեն իսկ մենք կարողանում ենք իրականացնել։ Ներդրումների մասին, երբ որ խոսում ենք համայնքային եւ այլ, տեսեք, ներդրումը եւ մենք պետք է շատ դեպքերում նաև շփոթ կա, որ արդյոք դա պետք է համադրելի դարձնենք կուտայգրա ուղղակի ներդրումների հետ։ Դրանք տարբեր ցուցանիշներ են։ Խոսքը վերաբերվել է Հայաստանի Հանրապետության ներքին տնտեսությունում կատարվող ներդրումների։ Եվ դա որ աղբյուրից պետք է կատարվի, դա կարևոր չէ։ Կարևորը այն ներդրումային ծրագրերն են, որոնք որ պետք է իրագործվեն այս տարվա ընթացքում, եւ դրա մասին է խոսքը եղել։ Տնտեսական ակտիվության ցուցանիշի մասով իրականում ճիշտ եք նկատում, մենք ունենք տնտեսական ակտիվության ցուցանիշ 5.5%, հունվար-օգոստոսը, եւ եթե ուշադրությամբ նայենք, որևիցե ճյուղային զարգացումների մասով առանցանկալում ենք բացառությամբ գյուղատնտեսության մասով։ Գյուղատնտեսության մասով օգոստոսի նկատմամբ գրանցվել է 25%-անոց անկում։ Այդտեղ իհարկե մենք հիմա փորձում եմ ես մեկնաբանել, իհարկե ավելի մանրամասը գյուղատնտեսության նախարարը կմեկնաբանի, տեսեք, ինչպես մի գործոնը, որը բացատրում է այդ անկմանը, դա բազային էֆեկտն է, որտեղ անցած տարի հունվար-հուլիսին տնտեսական ակտիվությունը ավելի ցածր է եղել, քան հունվար-օգոստոսին։ Հունվար-օգոստոսին եղել է 4%, հունվար-հուլիսին, եթե հիշողությունս չի դավաճանում, շուրջ 2%-ային կետով բարձր, այսինքն ցածր ներողություն։ Այսինքն այստեղ մենք ունենք բազային էֆեկտ, որ հունվար-օգոստոսը անցած տարի ավելի բարձր է եղել եւ բազային նկատմամբ եթե նույն ուղղիծը միտումը սահմանենք, բնականաբար մեզ մոտ պետք է այդ բազային էֆեկտը իրեն զգացնել տար։ Երկրորդ ուղղությունը դա գներն է, որ մեզ ազդակ է տալի, թե արդյոք մենք մեզ մոտ կա բերքի հետ կապված որոշակի խնդիրներ, թե չէ։ Եթե մենք նայում ենք գները օգոստոս ամսին, միրգը գները շուրջ 11%-անոց բարձրացել է, բայց բանջարեղենի մասով անկում է նկատվել։ Սա որոշակի դրոշակ է բարձրացնում, որ որոշակի բերքի հետ կապված խնդիրներ կան, բայց անկեղծ ասած ես չեմ հավատում, որ այդ խնդիրները լինեն հենց այդ 25%-ը բարձրացնեն, որովհետև իրականում այդ 25%-ի անկումը օգոստոսի նկատմամբ, եթե իրականում որովհետև գյուղատնտեսության շուկան, գյուղատնտեսական արտադրանքի շուկան մրցակցային շուկա է, եւ եթե հետ նայենք, մենք ականատես ենք եղել այն տարիները կամ այն ամիսները, որտեղ եղել է բերքի կտրուկ անկում, ես նշում եմ կտրուկ անկում, անմիջապես նույնչափ գրեթե գները արձագանքել են։ Դրա համար ես կարծում եմ այստեղ գալիս է նաեւ երրորդ գործոնը, որը որ բազաների ճշգրտման գործոն կա։ Որտեղ վիճակագրությունը զուտ ուղղակի ռեսպոնդենտներից կամ սկզբնաղբյուրներից տեղեկատվությունը վերցնում է եւ որոշակի վիճակագրական մեթոդներով ամփոփում եւ ներկայացնում է։ Այդտեղ պետք է միայն նաեւ սկզբնաղբյուրները նայեն, որի մասով նաեւ վարչապետը հանձնարարական հնչեցրեց։ Միջև կարծում եմ բազայի հետ կապված որոշակի ճշգրտումներ կան, պետք է մնաց ուսումնասիրվի, որպեսզի արդյունքը լինի։ Ես նորից եմ ուզում ասեմ, եթե իրականում դա բացառապես
տնտեսական ֆենոմենով բացատրված են։ Մենք պետք է ականատես լինենք գների ավելի բարձր թռիչքի։ Բանջարաբոստանային կուլտուրաների մասով չէին կարող տեսնել անկում, գնանկում։ Իսկ մրգի մասով մենք պետք է տեսնենք ավելի բարձր թռիչք, քան 11%-ներ։ Ինչ վերաբերում է մինչև տարվա վերջ սպասումներին, մենք իրականում վարժություններ մի քանի մոդելներով եւ գործիքակազմով իրականացրել ենք։ Մեր բոլոր գործիքակազմը եւ մոդելները նաեւ մեր մասնագիտական տեղեկատվության ներդրումը ցույց է տալի, որ մինչև տարվա վերջ մենք բյուջեի հիմքում դրած 3.2% տնտեսական աճից բարձր ենք լինելու։ Եվ մենք տարին կփակենք, մենք կանխատեսում ենք, այսինքն գնահատական ենք տալի մինչև տարավեր 4.3% իրական տնտեսական աճ։ Դուք խնդրում եմ նաև հաշվի առեք, որ անցած տարի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին մենք նաև ունեցել ենք այն ճշգրտումները գյուղատնտեսության ոլորտում, որը որ ամիսներ առաջ ես դրա մասին անցած տարի դեկտեմբերին խոսեցի, որովհետև նույն վիճակում նույն իրավիճակը կրկնվել է անցած տարի, երբ որ 4% հունվար-օգոստոսի 4%-ից հետո միանգամից մենք սեպտեմբերին ունեցանք բացասական անկում։ Հետո հոկտեմբերին խորացավ, նոյեմբերին խորացավ, եւ բնականաբար մենք պետք է ականատես լինենք, որ գները պետք է թռնեին վերը, բայց դա տեղի չի ունեցել, նույնիսկ բացասական ֆոնը գյուղատնտեսական ապրանքների գների պահպանվել է այդ 3 ամիսների ընթացքում։ Բազային էֆեկտով, կարծում եմ մարմնաբազը բազային էֆեկտով մենք առաջիկա ամիսներին էական նվազում չենք ունենա եւ ընդ որում այն ինչ որ դուք հնչեցնում եք դա տնտեսական ակտիվության ցուցանիշն է, որովհետեւ տնտեսական աճի ցուցանիշը տարբերվում է։ Դրա համար մենք կանխատեսում ենք, որ մինչեւ տարվա վերջ մենք ունենանք 4.3% տնտեսական աճ իրական արտահայտության։ Հաջորդը ամեկ պլյուս։ Անկումով։ Անցած տարի անկում է եղել, այո։ Գյուղատնտեսության բոլոր Չէ, 0.2% եթե ես մեկնաբանեմ, մենք ունեցանք անցած տարի 0.2% տնտեսական աճ, հիմնական պատճառը կայանում էր նրանում, եթե ուշադրության դարձնեմ, որ գյուղատնտեսությունը սեպտեմբեր ամսից սկսեց նաև բացասական աճեր ցույց տալ, եւ մինչև տարեվերջ դա պահպանվեց։ Դրա համար մենք հիմնականում այդ ճշգրտումը, որ ունեցել ենք, այսինքն ցածր տնտեսական աճի ֆոնն է, դա գյուղատնտեսությամբ է բացառել։ Գյուղատնտեսությունը 2016 թվականին բացասական աճ է գրանցել։ Արմինֆով Նայիրը Եթե դուք ասեք, որ ամեն անցած տարի արդեն գյուղատնտեսության բազաները ճշգրտել են, ապա նաև նշեցիք, որ այս խնդիրը կարող է ճշգրտման հետ կապված լինել։ Նորից ենք ճշգրտել։ Գիտեք, ես չեմ ասել, որ ճշգրտել ավարտել ենք բան։ Դա նույնիսկ ասեմ, ես որովհետև իրականում դա իմ մանդատի ներքո չէ, բայց այդ գործընթացը ես կարծում եմ մեր գործընկերներից գյուղատնտեսության նախարարությունից դուք գնայք։ Մենք իրականում այսօր ինչ խնդիր ունենք, որը որ ազգային վիճակագրության ծառայությունը միշտ բարձրաձայնում է եւ դրոշակ է բարձրանում։ Դա վարչական ռեեստրների բացակայությունն է։ Դրա համար այդ ճշգրտման եւ բազաների հետ կապված կարող են նմանատիպ խնդիրներ ունենալ, քանի դեռ վարչական ռեեստրները ամբողջությամբ ներդրված չեն։ Եվ այդ գործընթացը կարող է նորից տեղ ունենալ եւ շարունակվել։ Արմինֆը որ արտաքին բարձր կանոնացման նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստեղծված է շատ վարկային ծրագրերից հրաժարվել։ Ինձ հետաքրքիր է ինչ վարկային ծրագրերից եք հրաժարվել, ինչ տրամաբանությամբ, արդյոք ճիշտ չէ լինել վարկային ռեսուրսները բերել մեր տնտեսության մեջ եւ ստանալ հետագայում մուլտիպլիկատիվ էֆեկտ, որտեղ ինչքան գիտեմ Հայաստանը հրաժարվել է համաշխարհային բանկի 40 միլիոնանոց ծրագրից, որը օգնել է տուրիզմի զարգացմանը, այնտեղ տուրիզմը մեր համար գերակա ուղղություն է հռչակել։ Եվ երկրորդ հարցը քիչ առաջ նշեցիք, որ միջնաժամկետ ծախսերի ծրագրով չնախատեսվում Եվրաբանկերի երրորդ տրանշ։ Այնուամենայնիվ հիշում եք, որ ֆինանսների նախարարության կողմից բազմաթիվ անգամներ նշվել է, որ 19-20 թվականներին, որ բյուջեի հրաժարման արտաքին բանկի սպասարկման դեպքեր թողարկելու են եւ ես դա կմեկնաբանեմ։ Այո, դա պահպանվում է։ Տեսեք, մենք մեկ այլ բան է, որ դու ավելացնում ես պարտքդ, այսինքն 1 միլիարդ ես արկում ես 1.5 միլիարդ կամ 1.7 միլիարդ, որի պահանջը դու ունես, մեկ այլ բան է, որ դու
որոշակի այդ հետ գնում ես կատարում եւ այդ նույն պարտքը նետում ես ավելի հեռու։ Դա դեռևս պահպանվում է։ Եվ մենք այդ 500 միլիոնը 2020 թվականին, որ պետք է մարում անենք, ամենայն հավանականությամբ կապիտալի շուկային մենք կհայտնվենք, կթողարկում կանենք եւ այդ թողարկմանից եկած գումարներով մարում կանենք այդ 500 միլիոնը։ Իմ խոսքը վերաբերում է զուտ նրա մասին, որ այսօր մենք այնպիսի խնդիր չունենք, որ մտնենք կապիտալի շուկա թողարկում անենք առանց մարելու այն 500 միլիոնը։ Խոսքը դրա մասին է։ Ինչ վերաբերվում է ձեր կողմից նախանշած տուրիզմը իրականում մեզ համար գերակա ոլորտ է եւ համաշխարհային բանկի ձեր նշած այդ ծրագիրը դեռևս պահպանվում է եւ դա մեզ համար կարեւորություն ներկայացնում է։ Զուտ խնդիրը կանում է նրանում, որ դրա ենթակոմպոնենտները մենք վերաիմաստավորենք եւ մտածենք, թե ինչպես են կարողանում բարձրացնել նրա ծախսման արդյունավետությունը եւ ուղղությունները։ Գաղափարական առումով տուրիզմի ոլորտի ծրագիրը ընդհանուր շրջանակը կարծում եմ, որ մեր համընդհանուր տրամաբանության ներքո է, ուղղակի պետք է ես մի քանի անգամ ասել եմ, վարկային ռեսուրսները պետք է մենք ուշադրություն դարձնենք, որ մաքսիմալ արդյունավետության ծախսեն, որպեսզի նա կատալիտիկ դեր խաղա մասնավոր ներդրումների համար։ Ինչ վերաբերվում է նոր վարկային ծրագրերի հրաժարման մասով, ինչ են եսի նկատի ունեցել եւ հիմա էլ ինչ են ասում։ Մենք ունենք բազմաթիվ ծրագրեր, որոնք որ բանակցման գործընթացներում են, եւ մենք այդ գործընթացը փորձել ենք ավելի պահպանողական դարձնել։ Այսպես այդ չեմ ուզում օգտագործել տերմինը կասեցնել բառը, բայց մենք փորձել ենք, որովհետեւ արդեն իսկ այսօր մենք ունենք ստորագրված համաձայնագրեր, շուրջ որոնք որ դեռևս մենք պետք է վերցնենք, դա շուրջ 1.7 միլիարդ ԱՄՆ դոլարի չափով, որը առաջիկա 7 տարիների ընթացքում մենք դեռևս պետք է այդ միջոցները ներգրավենք մեր տնտեսությունում եւ ուղղորդենք ենթակառուցվածքներ։ Ի լրումն դրան, որպեսզի մենք ավելացնենք այդ ընդհանուր պաշարը 1.7 միլիարդը, պետք է ունենանք խիստ պահպանողական վարկագիծ։ Ինչպես ես մի քանի անգամ նշել եմ, որովհետեւ մի կողմից մենք ունենք պարտքի կայունության խնդիր, մյուս կողմից մենք ունենք տնտեսական աճի ուժեղացնելու եւ հենքերը ամրացնելու խնդիր, եւ այս երկուսը պետք է իրար հետ բալանսավորվի։ Դրա համար, որպեսզի մենք, այսպես ասած, խնդիրներ չունենանք ապագա տարիներում, պետք է խիստ պահպանողական վարկագիծ ունենանք եւ կանոններով վերցնենք նոր վարկերը։ Կանոններն էլ մենք մեր գործընկերների հետ մշակել ենք մի քանիսը, օրինակ ես ձեզ ուզում եմ հնչեցնել։ Օրինակ կանոններից մեկը կրիտերիաներ եսի նկատի ունեմ, Վաչե Գաբրիելյանի աշխատակազմի հետ միասին եւ մեր գործընկերների հետ որ մշակվել է, այն է, որ անհրաժեշտ է նախապատվություն տալ այն վարկային ծրագրերին, որը ենթավարկով տրվում է տնտեսվարողին եւ հետագայում դա մեր հարկատուների միջոցների հաշվին չի փակվել։ Այսինքն մենք պետությունը որպես միջնորդ կարողանում է այդ միջոցները վերցնել ատյունյալ պայմաններով տալ տնտեսվարողներին, տնտեսվարողները կարողանում են ստեղծել տնտեսական ակտիվություն եւ տնտեսական աճ, իրենց միջոցների հասին կանխիկ հոսքերի հաշվին հետ են մարում եւ դա մենք հետ ենք մարում մեր դոնորներին։ Երկրորդ մոտեցումը այն ծրագրերը պետք է առաջնահերթություն տրվի, որոնք որ կարող են որևիցե ոլորտի արտադրողականությունը անմիջապես էական բարձրացնել։ Օրինակ, եթե մենք ճանապարհ ենք սարքում Երևանը կապող Գյումրիի հետ, որը որ արդյունքը լինելու է, որ տնտեսական ակտիվությունը կամ մուլտիպլիկատիվ էֆեկտը բարձրանալու է, բնականաբար դա կարելի է իրագործել։ Երրորդ ուղղությունը այն է, որ համեմատաբար ավելի մեծ շեշտադրումներ կատարենք տարածաշրջաններին, որովհետև վտանգավոր է, որ հնայի շուրջ 60%-ը ստեղծվում է Երևանում եւ իր շրջակայքում։ Պետք է կամաց-կամաց, այսպես ասած, դիվերսիֆիկացնել եւ այլ ռեգիոնները եւս պետք է տնտեսական ակտիվությանը խիստ մեծ մասնակցություն ունենան։ Դա համար այստեղ մենք եւս շեշտադրում ենք կատարել։ Դրանք այն կրիտերիաներ, որի ֆիլտրով մենք որոշում ենք կայացնելու եւ եթե կլինի նմանատիպ խիստ կարեւոր ծրագիր, նոր մենք կգնանք բանակցային գործընթաց եւ կստորագրենք։ Բացառություն ենք ասում միայն բյուջետային օժանդակության ծրագրերը, որը դրվում է բյուջեում, եւ մենք ամեն անգամ բյուջեի շրջանակներում գնում ենք ազգային ժողով եւ թույլտվություն ենք խնդրում, որպեսզի բյուջետային օժանդակության ծրագրերը որպես դիֆիցիտի ֆինանսավորման աղբյուր մենք ներգրավենք։ Մեդիամաքս, Առայժմ ոչ, այդպիսին չկան, բայց կան ծրագրեր, որոնց մասին մենք մտածում ենք, որ կարելի միգուցե կարելի է դա այլ կերպով անել։ Օրինակ KFW-ի հետ մենք ունեինք նախապատրաստած մեկ ծրագիր, որը որ
ենթակառուցվածքների ներուղվելու էլեկտրաէներգիայով մատակարարող ցանցերին, նկատի ունեմ փոխանցման այդ ցանցերին, եւ այստեղ մենք մտածում ենք միգուցե դա ճիշտ կլինի, որ մասնավոր ընկերությունը, այսինքն կամ բեցը բարձրակողմ էլեկտրացանցը ինքը վերցնի իր վարկը եւ ինքն էլ իր սահակների միջոցների հաշվին դա սպասարկի, քանց թե դա վերցնի պետությունը մեծացնի իր պարտքի բեռը, բնականաբար միգուցե այդ երկրորդ տարբերակը ավելի խելամիտ է։ Եվ նմանատիպ մենք մի քանի բաներ նաեւ մտածում ենք ճանապարհների մասով։ Ենթադրենք հյուսիս հարավ ճանապարհի հարավային միջանցքում մենք կարողանանք պետություն մասնավոր համագործակցության գաղափարախոսության ներքո մասնավոր բերենք, որ մասնավորը վերցնի այդ միջոցները եւ ներդնի հարավային մասով, բնականաբար պետության այդտեղի մասնակցությունը երևի թե չի խրախուսվի եւ ճիշտ կլինի, որ մասնավորը դա կատարի։ Եվ դրա համար մենք ձեռնամուխ ենք եղել, հայեցակարգ ենք ընդունել մասնավոր պետություն համագործակցության շրջանակներում, բնականաբար նաեւ դրան կհաջորդի նոր օրենքը, որը հարթակ կստեղծի, որ աշճանաբար նաեւ մենք պետության հետ համագործակցություն մասնավորին կփորձենք ներգրավել ենթակառուցվածքներում, առանց անդրադառնալու պետական պարտքը։ Մեդիամաքս հաջորդը հետք։ Առաջացնի բանկերի ու կորպորատիվ պարտատոմսերի համար հաշվառելով, որ այդ շուկան մեզ մոտ առանձնահատել է քննած զարգացած չի։ Շատ լավ հարց եք տալի, ես այլ տեսանկյունից ասեմ, հակառակը օգնելու է, որպեսզի կորպորատիվ շուկան կայանա, որովհետև չեք կարող գտնել մի երկիր, որտեղ պետական պարտատոմսերի շուկան կայացած չէ, խորը չէ եւ լիկվիդ չէ, այսպես ասած գնանշումները նորմալ չեն կատարում, եւ այդտեղ միանգամից գա կորպորատիվ շուկան զարգանա, հնարավոր չէ, որտեղ նորից եմ ասում, սկզբում միշտ առաջի ծիծեռնակը լինում է պետությունը, այնպես ինչպես օրինակ է միջազգային կապիտալի շուկայում, երբ որ մենք առաջի թողարկումը արեցինք եւ մասնավորը մշտապես ասում էր, խնդրում ենք թող պետությունը հայտնվի միջազգային կապիտալի շուկայում, մեկ պարզ տրամաբանություն ուներ, որովհետեւ պետությունը երբ որ մասնակցում էր հայտնվում է կապիտալի շուկայում, իր թողարկած արժեթղթի գինը հանդիսանում է որպես ուղենիշ։ Եթե պետությունը չի լինում այդ շուկայում, ակնհայտ է տնտեսվարողները, այսպես ասած ներդրողները այդ ռիսկը գցում են գնի վրա։ Այսինքն եթե պատկերացեք մի իրավիճակ պետությունը չլիներ միջազգային կապիտալի շուկայում, Margin Invest բանկը, որ մտներ միջազգային կապիտալի շուկա, վստահեցնում եմ ձեզ շատ ավելի թանկ գնով միջոցներ կներգրավեր։ Նույն նաև ներքին պարտքի շուկան է։ Պարտադիր պայման է, բոլոր տնտեսագիտական գրականությունը դա է փաստում, որ պետական պարտքի շուկան պետք է լինի լիկվիդ եւ կայացած, որպեսզի հետևից նաեւ քաշի մասնավոր հատվածը։ Գիտեք, շարժառիթները պետական պարտատոմսի ներդրման, որովհետեւ եւ մասնավորի ներդրման տարբեր է լինում։ Բայց ես ինչ եմ ուզում ասեմ, հնարավոր չի, դուք չեք կարող գտնել մի երկիր, որտեղ որ կապիտալի շուկայի, պետական պարտատոմսերի շուկայի սեգմենտը զարգացած չի եւ այդտեղ կա, ասենք, մասնավորի սեգմենտի զարգացված ինչ-որ հարաբերություն, հնարավոր չի դա։ Դա համար սկզբում դու պետք է շեշտադրումը կատարես դարձնես լիկվիդ, որպեսզի իր հետևից քաշի մասնավորը։ Իհարկե մասնավորի մասին խոսենք, դա այլ թեմա է, բազմաթիվ այլ պատճառներ կան, որ մենք պետք է ջանենք, որպեսզի դա իրագործենք, այդ թվում նաև հարկային եւ արչային եւ մաքսային վարչահարությունը։ Որքան տնտեսվարող սուբյեկտները ստվերում են, այնքան իրենց շարժառիթները հայտնվել կապիտալի շուկայում եւ դառնալ ավելի թափանցիկ ավելի նվազեն։ Եվ այդպես ես կարող եմ թվարկել բազմաթիվ այլ գործոններ, բայց նորից եմ ուզում կրկնեմ, որպես ոսկյա կանոն, չկա ներքին պարտքի լիկվիդ շուկա, չի կարող լինել կապիտալի շուկայի այլ սեգմենտներ։ Համեցեք հետք։ Եկեք։ Ի նկատի ունեք տեսեք, թվերով խոսենք, բայց լավ կլինի մենք խոսենք հարաբերական ցուցանիշներով, իմ մոտ իմ ձեռքի տակ կա, որովհետև անվանական մեծությունը մեզ որևիցե բան չի ասում, շատ կարևոր է, որ մենք ունենանք հարաբերական ցուցանիշների մասին ընկալում։ Ընդհանուր պարտքը մենք 2016 թվականի վերջին ներառել նաև կենտրոնական բանկի պարտքը եղել է 56.6%։ Մենք տարվա միջև վերջ այն բյուջեային սցենարը, որը որ ծրագրավորել ենք, կմոտենանք շուրջ 58%-ի, 58.8%-ի։ Գնու
այնտեղ կարևոր է նաև թե փոխարժեքը ինչպիսի վարկագիծ ունենա, որովհետև մեր պարտքի մի մասը ծավալը ի նկատի ունեք որ պետական պարտքի, թե ձեզ ասեմ 2016 թվականի վերջին ընդհանուր պետական պարտքը եղել է 5.9 միլիարդ դոլար, արտաքին պարտքը ներառյալ նաև կենտրոնական բանկինը 4.8 միլիարդ դոլար է եղել։ Այս տարի վերջին մենք ունենանք արտաքին պարտքի ավելացում շուրջ 400 միլիոն դոլարով եւ ներքին պարտքի ավելացում շուրջ 30 միլիոն դոլարով։ Ընդհանուր պարտքը արտաքին պարտքը կազմի շուրջ 5.4 միլիարդ դոլար արտաքին պարտքը եւ ներքին պարտքը 1 միլիարդ 269 միլիոն դոլար։ Իհարկե ես նորից եմ ուզում ասեմ, որ գիտեք անվանական ցուցանիշները իրենք զգայուն են եւ փոխարժեքից եւ կատարողական արդյունքներից եւ դրա համար ճիշտ է մենք որ նայենք հարաբերական ցուցանիշները, որովհետեւ այսպես ասեմ, հա, հիմա այս ցուցանիշները կարող են մեզ համար նենց միանգամից շատ մեծ ազդակ տա, որ վայ տեսեք միլիարդից ավել է կամ ենթադրենք 2000 թվականի սկզբներին պարտքը երբ որ 5 անգամ ավել էր, բայց շատ կարևոր էր նաև հարաբերական ցուցանիշը։ Այն ժամանակահատվածում էլ օրինակ մեր պարտքի ցուցանիշը 99 թվականի վերջերին, ասենք 50%-ի շրջանակներում է եղել։ Հա, դրա համար, բայց շատ անգամներով է փոքր եղել։ Դրա համար ամբողջ աշխարհում ընդունված կանոն է, որ մենք հետևենք հարաբերական ցուցանիշներին։ Ինձ համար անկեղծ ասած անվանական ցուցանիշները ոչինչ չի ասում։ Որտեղ նույն ձևով ենթադրենք հիմա այսպես ասենք, հա, 100,000 դրամը մեզ եւ ձեր համար շատ է, թե քիչ է, կամ ենթենք 1 միլիոն դրամի վարկը ձեզ համար շատ է, թե քիչ է։ Ձեզ համար կարող է բավականին շատ լինել, որտեղ ձեր աշխատավարձը կարող է լինել 200,000 դրամ ամսական կամ 50,000 դրամ ամսական, բայց այն մարդու համար, որի եկամուտները ենթենք 3 միլիոն դրամ են, չնչին լինի։ Դրա համար շատ ճիշտ է հարաբերական ցուցանիշներով նայենք, հնայի մեջ տոկոսներ։ Դա տրանսպորտային ոլորտի ծրագրեր են, հիմնական մեր հյուսիս-հարավն է, դա M6 ճանապարհի վերանորոգումն է, մենք ունենք նաև ռոռոկման համակարգի արդիականացման ծրագիր, որի վրա մեծ գումարներ են գնում, հիմնականում ենթակառուցվածքներին ուղղող ծրագրերն են արտաքին պարտքով, որ մենք վերցնում ենք եւ ուղղում ենք։ Արտաքին պարտքից միայն մենք ունենք բյուջետային օժանդակություն, ինչի մասին ես խոսեցի, հա, բյուջետային օժանդակությունը շուրջ 200 միլիոն դոլարի կարգի է ծրագրավորված 2017 թվականի համար։ Ըստ ոլորտների մենք պատրաստում ենք 30 գումարած 40 միլիոն, երևի թե 70 միլիոնի կարգի մենք վերցնելու ենք Ասիական զարգացման բանկից, KfW-ի հետ մենք բանակցում ենք շուրջ 45 միլիոն եվրոյի կարգի մենք ակնկալում ենք KfW-ից, 100 միլիոն դոլար, որը արդեն ստորագրված եւ վավերացված է Եվրասիական զարգացման հակաճգնաժամային ֆոնդից, մենք ունենք բյուջետային օժանդակություն ներգրավելու այս տարվա վերջին։ Իհարկե դրանք ամբողջությամբ պետք կախված են նախապայմանների իրագործումից։ Այս հարցի հետ կապված մեր անելիք համեցեք։ Տեսեք, պարտքը մեծանում է տարեցտարի շատ մեծ տեմպերով, բայց հնան չի փոխվում։ Ուր է գնում այդ պարտքը, որ վերցրել ենք։ Իսկ հնան մնում է մոտավորապես 10 միլիարդի 11 միլիարդի կարգի առանձնապես մեծ բավականություն չտալի, մինչդեռ պարտքը պարզապես այսպես տարեցտարի հսկայական տեմպերով է ալվում։ Ձեր համար մտահոգիչ չեն այս ծրերը, որպես ֆինանսիստի եւ դուք։ Գիտեք, եթե ես մտածեմ, հասկացա ձեր հարցը, եթե ես մտածեմ զուտ տենց լակոնիկ մասով, իհարկե կմտահոգվեմ, բայց իրականում տնտեսությունը համընդհանուր պետք է նայեք։ Եվ եթե դուք ասում եք պարտքը մեծացել է, ես ճիշտ ասած հասկանում եմ երևի թե 2013-ից մինչև 16 թվականը, որ մենք ունեցել ենք կտրուկաշ 13%-ային կետով պարտքը մեզ մոտ աճել է։ Թվային ցուցանիշներով ես մի քանի անգամ այդ մասով զեկուցով հանդես եմ եղել։ Տեսեք, 2014 թվականից հետո 15-16 թվականին մենք ունեցել ենք շոկային իրավիճակ մեր տնտեսությունը։ Միայն մասնավոր տրանսֆերտների հաշվին մենք ունեցել ենք քիչ ստացած արտաքին միջոցներ շուրջ 900 միլիոն դոլարի չափով։ Այսինքն մասնավոր տրանսֆերտները 2 տարի անընդմեջ եւ 15-ին եւ 16-ին կൂട്ടակային կրճատվել են շուրջ 35%-ով։ Դա արժեցել է շուրջ 900 միլիոն դոլարի, որ միջոց չի մտել մեր տնտեսություն։
Մենք միջոցները իհարկե մենք ոչ թե վերցրել ենք ու ուղղակի ազգաբնակչությանը բաժանել, բայց եթե դուք մի պահ պատկերացնեք, ասենք տնտեսությունը այսպես այս մեկ ընդհանուր ավազան, որտեղ մի կողմից ջուրը հոսում է, մի կողմից դատարկում է։ Եթե պատկերացնենք, որ այս ջրի հոսքը դանդաղել է, ինչ-որ միտեղից պետք է ավելացնենք, չավելացնենք, արդյունքը լինելու էր այն, որ մենք պետք է ականատես լինենք ոչ թե 2015 թվականին 3%-անոց տնտեսական աճի եւ 2016 թվականին ալելի դրական աճի, այլ մենք ունենալու ենք բացասական աճեր, անկումներ։ Դա նաեւ ազդելու էր կենսամակարդակի վրա էապես, որպեսզի դա տեղի չունենա, այդ արտահոսքի ներհոսքի դանդաղման փոխհատուցումը իրականացրել է կառավարությունը, որը արտաքին միջոցները ներգրավել եւ ծրագրեր է իրականացել։ Բայց իհարկե կառավարությունը այդ միջոցները, որ ներգրավել է, ուղղակի ես նորից եմ ասում, չի բաժանեն մարդկանց։ Հիմնականում ուղղվել է, չէ, ես չի ասի, որ ապսետ, որովհետեւ ճիշտ է կարծում եմ, որ այդ միջոցները ուղղել ենթակառուցվածքների։ Անցած տարի մեզ մոտ ենթակառուցվածքներին ուղղվել է շուրջ 160 միլիարդ դրամ ներդրում, որը որ հիմնականում արտաքին միջոցների ֆինանսավորմամբ է իրականացրել։ Իսկ մենք դրսից պարտքին վերցրել ներդրումներ են կատարել։ Ես կարծում եմ, դուք այդ տեսանկյունից նորմալ է, որ տնտեսությունը անկում չի գրանցվել, որովհետև տարածաշրջանում եւ ԵԱՏՄ երկրներում բոլորի մոտ այդ անկումը եղավ, որովհետև Ռուսաստանի ազդեցությունը բավականին մեծ էր։ Նույն Ղազախստանի վրա, նույն Բելարուսի վրա, նույնիսկ Վրաստանի վրա եւս զգացնել տվեց այդ անկումը։ Հանրային հեռուստատեսություն, առաջարկում եմ երկխոսության չվերածենք, որ բոլորը կարողանան հարցերը ուղղել։ Լավ։ Դիմադիրները միշտ են խորհրդարանում ասում, որ այս ավելի պարզ են ես ուզում հարցնել։ Այս թվերը, որ մենք ասում ենք, տոկոս, միլիարդ եւ այլն, վտանգավոր շերին ենք մոտենում, այսպիսի վտանգավորություն կա, մի քիչ ավելի պարզ ասենք 6.9 միլիարդ, 5.9 միլիարդ կամ 10 միլիարդ թվային առումով, գուցե թե սովորական լրագրողներից համար դա շատ խոսում չէ։ 5.9 միլիարդ վտանգավոր շերին մոտենալ։ Տեսեք, վտանգավորության մասին մի քանի անգամ մենք զեկույց ունեցել ենք նաև կլոր սեղան քննարկում լրատվական աշխարհի մեր գործընկերների հետ, որտեղ դա կարևոր հարց է, որն է այն վտանգավոր շեմը։ Եթե միջազգային փորձ ուսումնասիրում ենք, արտաքին պարտքի ճգնաժամ եղել է զարգացող երկրում 38% պարտք հնացուցանիշով եւ եղել է նաև ճգնաժամ 122% պարտք հնացուցանիշով։ Այսինքն այդ երկրները, որ մեկը Արգենտինան է, մեկը Ռուսաստանն է։ Արգենտինան խնդիր չունեցավ, ընդհանուր միջով պարտքը ունեցել է 80%, բայց շարունակել է ինքը առանց որևիցե խնդիրներ ունենալու։ Դրա համար որպեսզի մենք դա ասենք մենք խնդիր ունենք թե չունենք, նայում ենք մի քանի խումբ ցուցանիշների։ Ցուցանիշների առաջին խումբը կոչվում է վճարունակությունը բնութագրող ցուցանիշներ, ցուցանիշների երկրորդ խումբը լիկվիդայնությունը կամ իրացվելությունը բնութագրող ցուցանիշներ։ Այս երկու խմբով էլ մենք դեռևս գտնվում ենք ցածր պարտքի շեմ ունեցող երկրների շարքում։ Իհարկե մոտ ենք, որպեսզի այդ ցածր պարտքի շեմը մենք ավարտենք եւ մտնենք միջին պարտքի շեմ ունեցող երկրների շարք, բայց ամեն դեպքում դեռևս մենք գտնվում ենք եւ առաջիկայում էլ գտնվելու ենք նվազագույն ցածր պարտքի բեռ ունեցող երկրների շարքում ըստ այս բոլոր ցուցանիշների, ինչը որ հրապարակված է։ Հիմա ինչ պետք է անենք, որպեսզի մենք ապագա միջնաժամկետում եւ երկարաժամկետում մենք այնպես անենք, որ այդ կոմֆորտ զոնայի վիճակը մեզ մոտ ավելի բարելավի։ Իրականում գիտեք, դրա համար մենք ձեռնամուխ ենք եղել եւ ձեռնարկել ենք մեկ նախաձեռնություն ունենք։ Արժույթի միջազգային հիմնադրամին խնդրել ենք, որպեսզի փորձագետները գային մեզ հետ միասին միջազգային փորձ ուսումնասիրելով, մեզ հետ խորհրդակցելով առաջարկեին, թե ինչ պետք է անենք, որպեսզի ներդնենք մենք հարկաբյուջետային կանոններ եւ վերանայենք գործող հարկաբյուջետային կանոնները, որպեսզի աստիճանաբար ես կարողանամ պարտքը միջնաժամկետում հետ բերեմ դեպի ավելի կոմֆորտ զոնայի մեջ։ Ես նորից եմ ասում, ըստ միջազգային փորձագետների այնպես չի, որ մենք վաղ մյուսօր ունենանք 60%-ը գերազանցող, ասենք 70%-ը կյանքը կանգ է առնելու։ Կարևորը դա չի, կարևորը քո վարած քաղաքականությունն է, թե դու ինչպես ես կարողանում պարտքը կայունացնել եւ աստիճանաբար նվազեցնել։ Ընդունված ոսկե կանոն է, որ դա պետք է անել այնպես, որպեսզի հիմնականում պարտք հնացուցանիշ, այդ հարաբերական ցուցանիշը կայունանա եւ նվազի ի հաշիվ հնայի առաջանցիկ տեմպերի, որպեսզի մենք չկրկնենք այն սխալը, որը որ
Հունաստանը արել է, որ 5 տարի անընդմեջ ունեցել է ռեցեսիա։ Իրականում իր պարքնացուցանիշը չէր կայունանում, նույնիսկ ավելի էր վատանում։ Անընդհատ գնում էին ինչ-որ քայլերի, արհեստական կրճատումների, բայց ամեն դեպքում պարքնացուցանիշը չէր կայունանում։ Դրա համար մենք այդ կանոններն ենք նախագծել։ Մենք արդեն սեպտեմբերի սկզբին ակադեմիական աշխարհի ներկայացուցիչների հետ ունեցել ենք բոլոր սեղան քննարկում, որ ընկալումը դրական է։ Պատրաստվում ենք այս շաբաթ եւս ազգային ժողովում մեր գործընկերների հետ դա քննարկենք, ներառյալ նաեւ ուղարկել ենք անդիմադիր մեր գործընկերներին, խնդրել ենք, որպեսզի խիստ քննադատաբար ներկա նայեն այդ փաստին, որովհետեւ գիտեք, այդ կանոնները կարևորագույն մեխը կայանում է կանոնների նրանում, որ անկախ նրանից ֆինանսների նախարարը ով կլինի, Վարդան Արամյանը թե Պողոսյանը, հարկաբյուջետային քաղաքականությունը պետք է նախագծվի եւ իրականացվի կանոններով, եւ այդ կանոնները պետք է բխեն տնտեսագիտական կարևորագույն կատեգորիային եւ նորմերից։ Հա, եթե ես պարտք եմ վերցնում, անիմաստ է, որպես ես պարտք վերցնեմ եւ ընթացիկ ծախսեր անեմ։ Ընտանիքի վրա բերենք, հա, ես եթե պարընդհատ գնում վարկ եմ վերցնում եւ այդ վարկով գնում եմ հանգստանալու, դա պրոբլեմային է։ Բայց եթե ես վարկ եմ վերցնում, գնում եմ նախաձեռնում եմ նոր բիզնես եմ դնում, դա կարող է այդքանի խնդիր չլինի։ Եվ ես կարող նորմալ է, որ պարտք վերցնեմ եւ տանեմ ինչ-որ բիզնես դնեմ կամ ինչ-որ նոր, ասենք, գույք ձեռք բերեմ, որը որ մնայուն արժեք է։ Այդպիսի կանոններ ենք մենք փորձում նախագծենք, կարծում եմ, որ մեր երկրի համար լավ բան ենք անելու։ Յուզեյեմ եւ վերջին հարցը վերջին մեր գործընկերուհին։ Յուզեյեմ, հետո նոր դուք։ Այո։ Նկատի ունեք հաշվապահական հաշվառման ստանդարտների ներդրման մասին։ Վերջին հարցից սկսեմ, հաշվապահական հաշվառման ստանդարտների ներդրումը մեծ հնարավորություն է տալու, որպեսզի մենք ունենանք պետական հատվածի հաշվեկշիռ, որը այսօր չունենք։ Ասենք օրինակ, եթե մենք ասենք պետական հատվածի, այս տնտեսագիտական կատեգորիայով ասած զուտ հարստությունը ինչքան է, չունենք այդ գնահատականը։ Եվ հաշվապահական հաշվառման այդ ստանդարտները դա գործիք է, որպեսզի չափողականություն մտցնենք։ Ասեմ ավելին, ես նաև սկզբում իմ ասուլիսի ժամանակ սկզբնական բանում ասացի, որ դա կարևորագույն գործիք է, որպեսզի հաշվետվականությունը եւ թափանցիկությունը բարձրացնենք, որպեսզի հաշվետվական, այսինքն ես ծախս եմ կատարում կոնկրետ այս սենյակի վրա, չէ՞ որ իր արժեքը մեծանում է, բայց հարց պետք է առաջանա, ինչքան։ Եվ հետագայում ինչպես է այդ ներդրման արդյունքը նա փոխանցում կամաց մաշվածություն անում, որովհետև դա կարևոր է, որ մենք նաև իմանանք, որ այն ծախսերի արդյունավետության գնահատման որոշակի նաև գործիքակազմի կլինի։ Եթե իրականում ես ներդրել եմ, որ ճանապարհը պետք է ինձ համար ծառայի, գիտենք 10 տարի, բայց ինքը ծառայում է 2 տարի, ունեմ մի բան, այն չի։ Կամ ինձ մոտ ամորտիզացիոն ժամանակահատվածներն են սխալ, կամ նշանակում է որակի հետ կապված խնդիրներ կան։ Ասում ենք, սրանք փոխկապակցված ինստիտուտն է եւ դրա համար ես հատուկ բերեցի այս սխեման, որպեսզի դուք տեսնեք, թե ֆինանսների նախարարության այս երկու կարևորագույն հենասյուների երկրորդում մենք ինչ ենք անում։ Մենք փորձում ենք պետական ֆինանսների կառավարման արդյունավետությունը բարձրացնենք այսպիսի մեխանիզմների եւ համակարգերի ներդրման միջոցով։ Ինչ վերաբերվում է ներքին պարտքեր, հիմա պետք է գնահատում կատարենք, դրա համար մենք իհարկե նաև մեծ ահռելի աշխատանք է կատարել ֆինանսների նախարարության, որտեղ շատ լավ հասկանում ենք, որ մեր գործընկեր նախարարություններում այդ վերագնահատման կարողությունները բացակայում են։ Դրա համար ստեղծել ենք մեթոդական ձեռնարկ, որի վրա իհարկե ես դրա մասին շատ չխոսեցի, բայց ահռելի աշխատանք է կատարել, որովհետև շաբաթ-կիրակի օրերը ես անցա իմ գործընկերների հետ նստել ենք այդ մեթոդական ձեռնարկը աշխատել ենք, որպեսզի մեր գործընկերները այլ նախարարություններով տեսնեն այդ ուղեցույցերը եւ այդ ուղեցույցերով այդ գնահատականը կատարենք։ Դրա դյուրին գործ չէ, որ վերցնենք ու այդ վերագնահատումը, բայց պետք է ինչ-որ մի կետից սկսել։
Ինչ վերաբերում է ներքին պարտքի շուկան, ռուսական եկամուտների ճգնաժամը եղավ, որովհետև այնտեղ խնդիր կար երկու մասով։ Profit-ը Bank of England-ը ունի մեկ վերլուծական փաստաթուղթ, հրապարակած 2000 թվականին, Կամինսկին էր դրա հեղինակներ, որ հիմնականում խնդրեմը նրանումն էր, որ Ռուսաստանի տնտեսում այս ժամանակներում կար բավականին շատ վիրտուալ չվճարումների համակարգ, հա, այսպես իրականում թույլ էր տնտեսական պոտենցիալը եւ այսական ճգնաժամից հետո էլ ներդրողները որոշակի ռիսկեր տեսան եւ արդյունքը եղան այն, ինչ որ եղավ 98 թվականին։ Մեզ մոտ այդպիսի ռիսկեր ես կարծում եմ, որ չկա, բայց որպեսզի ապագայում էլ չունենան, դրա համար եմ ես ասում, մեր հարկաբյուջետային նոր կանոնները, որ մենք նախագծել ենք եւ փորձում ենք կյանքի կոչել, հենց այն հենքն է, մինիմալ հենքն է ապահովելու, որպեսզի երբեք մենք նմանատիպ իրավիճակում չհայտնվենք։ Եթե մենք ուզում ենք ենթադրենք պարտքը աճողելնում, հետո պետք է կայունացնենք եւ իջացնենք, դա պետք է մտածենք կայացնել այնպես, որ տնտեսական աճը պոտենցիալը ուժեղանա։ Այսինքն արհեստական ձեզ օրինակ վերեմ, այսօրվա դրությամբ մենք ունենք կանոն, որ 60%-ից ավել պարկ գրավել չի թույլատրվում ըստ օրենքի։ Փոխարժեքը ենթադրենք ընդամենը մի 3%-ով արժեզրկվեց, ավտոմատ լինելու է այն, ինչ որ մեր գործընկերը այսօր ասեց։ Արդյոք լավ չի, որպեսզի ես պարկ վերցնեմ եւ ճանապարհը ավարտին հասցնեմ միջև Գյումրի եւ այդտեղ տնտեսական ակտիվություն լինի։ Իհարկե շատ ավելի լավ է ես դա անեմ եւ տնտեսական աճ կստեղծի դա։ Քաստի ես ասեմ, չէ, 60%-ը ավարտել ենք, վերջ, որևիցե խնդիր պետք չէ եւ դա է նաեւ ռեկոմենդացիան մեր գործընկերների արժույթի միջազգային հիմնադրամից։ Ինչ վերաբերվում է օտարերկրյա ռեզիդենտների մուտքը, իհարկե մենք որպեսզի նրանք կարողանային on-line մեր արժույթները ձեռք բերեին, կարևոր էր որպեսզի Clearstream-ը նաեւ հաշիվ բացեր մեր OMX նազդակում, որը կատարեցին այս տարի հուլիսի եւ դրանից հետո առաջի գործարքը կնքվել է օգոստոսին։ Իհարկե դրանից հետո որպեսզի լայնան մեծանա ներդրողների թվականակը մեր նկատի ունեմ օտարերկրյա ներդրողների, ժամանակ է պետք, որպեսզի նրանք կամաց-կամաց այս գործիքը իրանց համար դառնա ավելի ընկալելի եւ հասկանալի եւ կարողանան այդ ներդրումները կատարել։ Բայց կարծում եմ, որ ուղղությունը այն է, որ ներդրողների բազան երբ որ ավելի տարազանված է եւ մենք գնում ենք դրան, դա դրական կլինի մեր եւ տոկոսադրույքների առումով եւ ներքին պարտքի առումով, ես կարծում եմ, որ դա կիրագործվի առաջ տարիներին։ Վերջին հարցը թերթեմ։ Տասնյոթ թվականին նկատի ունեք։ Չէ, 16-ին ես չեմ ասում, որ դրական է, որտեղ 16 թվականը ամբողջությամբ մենք գտնվել ենք ճգնաժամի այսպես ասած ֆոնի վրա։ Այդ բացասական էֆեկտները, որ եկել են մեզ մոտ թափանցել է եւ միջազգային կապիտալի շուկայից եւ Ռուսաստանի տնտեսությունից դեռևս պահպանել են իրենց ազդեցությունը 16 թվականին։ Դրա համար ես չեմ ասում, որ 16 թվականը մենք ունեցել ենք վերելքի ժամանակահատված։ 17 թվականը կարող ենք ասել եւ դուք կարող եք դրա վրա, այո, դա ամփոփվում է եւ տնտեսական Գիտեք, ես ձեզ ասեմ, դա կներեք իհարկե, բայց մասնագիտական մասով չեք կարող դուք այդպիսի պնդում անել, որովհետև ընդամենը մեկ տարվա աճը միանգամից իր հետևից չի բերում աշխատատեղերի բումի։ Ձեզ բացատրեմ ինչի համար, հա։ Երբ որ ձեզ մոտ տեղի ունենում, ասենք, տնտեսական ակտիվության աճ, հիմնականում ով է ստեղծում տնտեսական ակտիվությունը, ով է տնտեսական աճ ստեղծում, դա տնտեսվարողներն են, սուբյեկտներն են։ Ինչի հաշվին են նրանք իրականացնում ներդրումների կամ իրանց թողարկման ծավալների աճի միջոցով, հա, մեծացնում են իրենց։ Ընդ որում, երբ որ այդ ճգնաժամային ժամանակացում նրանք պատրաստված են եղել որոշակի կրճատումների գնալ, հիմա իրանք ունեն նաև չօգտագործված պոտենցիալ։ Միանգամից որ դուք տեսնեք, որ տնտեսական աճը իր հետևից միանգամից քաշում է աշխատել, դա չի լինում։ Ժամանակի առումով էլ է, որտեղ տնտեսվարողը պատկերացրեք ընկերություն է, հիմա ներդրում է կատարել, հոսքագիծ է բերել, ինքը միանգամից եւ այդ հոսքագծի վրա պոտենցիալ, որպես ինքը իր մակարդակին հասնի, պիկին հասնի, պետք է աշխատեն 40 հոգի։
Ակնհայտ է, չէ, որ ինքը միանգամից 40 հոգու չի գործից ընդունում, որովհետև ինքը թողարկումը պետք է ստեղծի, թողարկումը պետք է սկսի իրացնի, ու աստիճանաբար իրացման ծավալների մեծացմանը զուգընթաց նոր կամ հանգեցնում է, եթե աշխատատեղերը արդեն իսկ կան, աշխատավարձերի բարձրացման, կամ եթե աշխատատեղերի թափուր տեղեր կան, նոր աշխատատեղեր է բացում, նոր մարդ է ներգրավում։ Էսա հիմնական տնտեսագիտական կատեգորիան։ Դրա համար մեկ տարվա ընթացքում մի սպասեք, որ այդպեսին ելնելու է։ Երբ յուրաքանչյուր վերլուծական փաստաթուղթ վերցրեք, այդպիսի վարքագծային պատճառահետևանքային կապեր, երբ որ փորձում են գտնել, նրանք մեկ տարով չեն նայում, նրանք նայում են մի պարբերաշրջան 5-7 տարիների ընթացքում ինչպես է վարքագիծը եղել։ Իսկ եթե դուք ուզում եք, օրինակ շատ են ինձ հարցը տալիս, սովորական մարդը իր վրա ոնց է զգում, սպառման միջոցով։ Նայեք սպառման ցուցանիշները, ժողովուրդ ջան, վերջի 2-3 տարիների ընթացքում սպառումը անընդհատ անկում է ունեցել։ Այս տարի 2017 թվականի առաջի եռամսյակը, առաջի տարին մենք ունեցել, որ եռամսյակից սպառում է աճել։ Դա արդեն նախանշում է դրական միտումների մասին։ Այնպես չի, որ ժողովուրդը սպառում անի, եթե չունենա այդ հնարավորությունները։ Նա երկու խնդիր կա, կամ իր եկամուտները փաստացի այսօր է աճում, կամ ինքը ունի ակնկալի ապագայում իր եկամուտների աճի հաշվի։ Սա է հիմնականում, որ տանում է որ այսօր սպառում է առնում։ Դրա համար մենք հիմա ասենք միանգամից աշխատատեղեր, աշխատավարձեր չի լինում, միանգամից աշխատավարձեր չի բարձրանալու։ Տնտեսվարողը պետք է ունենա շահույթ, պետք է ունենա իր ծախսերը, իր ներդրումային ծախսերը փոխհատուցի, որից հետո նա արդեն կամաց-կամաց պետք է քաշի աշխատավարձերը դեպի վերև։ Ձեզ ասեմ նաև երկրորդ մասը, որպեսզի քննադատությունների չընթերցի։ Շատ դեպքերում ասում են առաջին եռամսյակում օրինակ մենք ունենք գործազրկության նաև աճ։ Այո, այդպես է։ Սովորաբար, երբ որ լինում է տնտեսական աճ, ընդ որում լինում է կառուցվածքային տեղափոխություններ, լինում է նաև լավ կիմանա ֆրիկցիոն գործազրկություն։ Ինչ է դա նշանակում։ Ժամանակի ընթացքում, երբ որ աշխատատեղերը, ասենք ոչ արդյունավետ աշխատատեղերը փակվում են եւ բացվում են նոր աշխատատեղեր, այնպես չի, որ աշխատուժը միանգամից օրինակ բերեմ, հա, ժամանակին աշխատում էր մատուցող, հետո գնում է դառնում է գործավար։ Միանգամից ինքը չի կարող աշխատատեղ գտնել, որովհետեւ գործավար աշխատելու համար նրան պետք է որոշակի համակարգչային հմտություններ։ Սա ժամանակային այս խեղումը տնտեսագիտության մեջ կոչվում է ֆրիկցիոն գործազրկություն, ժամանակավոր գործազրկություն։ Երբ որ քեզ մոտ տեղի է ունենում կառուցվածքային տեղափոխումներ տնտեսության մեջ, այո, ժամանակավոր այդպիսի բան լինում է։ Ընդ որում մեզ մոտ նաև գործազրկության վրա ազդել է նաև միգրացիոն հոսքերը։ 25000 տնտեսապես ակտիվ բնակիչներ նախորդ տարիների ընթացքում, երբ որ լքել են երկիրը, բնականաբար հայտարար հարաբերական այդության փոքրացել է եւ մեզ մոտ հարաբերականորեն գործազրկությունը աճել է։ Սրանք են բացատրությունները։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, շնորհակալություն նախարար։